Guarda il tuo fischere in mia città, era che ne si testo mi stiamo in età. Hai la luce cui lo vivo sin chiere, che mostrerà si resi e se ti matà. Putin Nisan Dimetteki David Harapetyani. Ametek Putin Nisan Dimetteki Evli Jaketi. Ametek Putin Nisan Dimetek Edmond Bagdasaryanin. Ametek Putin Nisan Dimetek Edna Kerkofi. Ametek Putin Nisan İmin Anonis Kristofor Kasanyan. Putin Nisan 3333 Բարև հեռուստացրագիրը ներկայացնում է Հոբելյանական համերգ նվիրված Գուսանական երգի մեծ վարպետ Վաղարշակ Սահակյանի ծննդյան 100-ամյակին։ Մասնակցությամբ երգչի զավակներն ունե Ավետիսյանի եւ Համբարձում Սահակյանի։ Մենակատարներ Ֆլորա Մարտիրոսյան, Ռազմիկ Մանսուրյան, Հերմինե Ամիրյան, Արմե Հովանիսյան, Ցալբի Մայլյան, Կարեն Ավետիսյան, Էռնա Համբարձումյան, Աշոտ Աբովյան, երաժշտական մասի ղեկավար Միքայել Ավետիսյան, գեարվեստական ղեկավար Սողոմոն Ավետիսյան։ Համերգը տեղի կունենա նոյեմբերի 5-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս Թատրոնում։ Ապահովեք ձեր ներկայությունը այս բացառիկ հանդիսությունը Սուսյանը, համերգի գլխավոր հովանավոր Հայ Ավտո։ Մանո, baseline. Yes! Man, I'm craving some Korean barbecue. Burritos, dog. Shish kebabs. Relax, I got just the place. California Dreaming. Restaurant specializing in Armenian, American and Mexican food. Open 7 days a week. From 6 a.m. to 8 p.m. We also provide full service catering. Բարի առավոտ, հարգելի հայրենակիցներ։ Հերթական հաղորդումն է այսօր ինչ շաբթի է։ Մեր հաղորդումների ընթացքին, որոնք հետևում եք դուք ամեն առավոտ 10-ից 11-ը, հիշեցնում եմ, որ ինտերնետային կայքում կամ համացանց ենք ասում, որ լավերին լավ հնչի, ուրեմն այդտեղ www.razmik.net անվան տակ գտնվում են առավոտի բոլոր հաղորդումները շաբաթվա ընթացքում։ Ծանրագույն դրություն է Արարատի դարպասի մոտ, Արարատից ենք խոսում, չէ, ուրեմն ինտերնետային այս կայքը սաստիկ ծանրաբեռնված է, երեք ասեցիք 12,000 են մտել, այսօր մինչև առավոտ ինչպես հաղորդեց Ռազմիկը 11,723 մարդ են մտնում, այսինքն պատկերացրեք, սենյակ ունեք մի հատ փոքր, որտեղ հյուրեր եք կանչում ու հանկարծ լցվում են այդ սենյակը, առաջին ես մտած հյուրերի վիճակը վիճակ չի, չէ, դրա համար ձեզանից շատերը կուզեն արդեն այդ կայքից փախչել, որովհետև հնարավոր չի բեռնավորել ձեր համակարգչի մեջ այնտեղից, ուրեմն պետք է մշակեք մեկ հատուկ գործողությունների ձև, թե ինչպես մտնեք այդ կայքից վերցնեք, հիմնականում խանգարում են այն մարդիկ, որոնք որ ասենք ինձ իմ մի բառը լսելու համար կամ միտքը, նորից մտնում են կայք և նորից մեկ ժամանոց այդ ծրագիրը կանչում են իրենց կոմպյուտեր, ուրեմն պետք է անել ամենա մինիմումը, մինչև հաղորդումը նայելը, դուք կայքից սեյվ արեք, պահեք ձեր մոտ հատուկ ֆոլդերների վրա, արդեն հասկանում եք ինչի մասն է խոսքը, ֆոլդերը երբ որ կլցվի, դա կտևի մի քանի րոպե ասեք, ոչ թե ժամ, որից հետո դուք կազատվեք սերվերից razmik.net-ի և կթողնեք, որ մնացածը մտնեն այնտեղից վերցնեն, այսինքն արագ-արագ վերցրեք ձեր մոտ պահեք, հետո կամաց սկսեք նայել, ուրեմն պահեք ֆոլդեր, որտեղ razmik.net-ի և այնտեղ ծրագրերը դաունլոդ արեք, այդպես էլ գրվում է, կամ բեռնավորեք ձեր համակարգիչների մեջ, համ կունենաք ծրագիրը, համ էլ հանգիստ կնայեք, երբ ուզեք կնայեք, հիշեք, որ առաջի դաունլոդը, որ դուք անում եք, գալիս է ձեր ժամանակավոր ըստ Windows-ի կամ temporary file-ի մեջ, այսինքն եթե դուք մի քիչ գիտեք կոմպյուտերը, համակարգիչը, ապա արդեն Windows-ի այդ temporary file-ի մեջ կա, իր կառուցվածքային սիստեմի մեջ, համակարգի մեջ, ուրեմն այնտեղից կարող եք վերցնել,
Ուրեմն հիմա պետք է լիմիտ դնենք, ստիպված ասենք, որ օրվա ընթացքում միանգամից ավել չմտնեք ռազմիկ դատնետը, որովհետև եթե մտնում եք, մարդիկ կան արդեն մտածեն ձեր մտածի վրա crash է լինում սերվերի կողմից, այդ ամբողջ աշխատանքը նրա ջուրն է գնում։ Կարծես զայրացած չեմ, ուրախացած եմ, որ ուրախ եմ, որ այդպիսի ծառաբեռնվածություն կա, որ պետք է մտածենք մի բան անենք։ Կան թանգանոց սերվերներ, որոնք մի վարկյանում, երկու վարկյանում կարող են ձեզ տալ ամբողջ պարունակությունը և բացել ճանապարհ, այսինքն ֆրիվեյներ կան, ազատ ուղիներ կան կոմպյուտերային ցանցերի մեջ, բայց հենց այդ հնարավորություն չունենք։ Ռազմիկ երեք ասեց, ես էլ հա կրկնեցի, որ ֆինանսների հետ է կապված, այդ տղային օգնելու համար դիմեք իրան 4-8-6-41-44, էլ ճար չունեմ ես ձեզ բարոյցը բան ասելու, հիմա ես առավոտները տալիս եմ պաստորեն համ բեռնավորում, անցանք առաջ, ուրեմն սեպտեմբերի 17-ին հետաքրքիր միջոցառում կա, դուք այդ միջոցառման հեղինակներին կամ գլխավոր մարդկանց արդեն ճանաչում եք, Հովիկ Ներսեսյանին բոլորը գիտեք, տարիներ շարունակ հա նրանք բարև ձեզ ասեմ, որ հանկարծ գլուխները ցավացրի ինտերնետայինով կապերով, ուրեմն կլինի շնոր հանդես, շքը հանդես, շնորը հանդես և էլ ինչ հանդես, գրքը հանդես, ամեն ինչ ասեմ, ուրեմն Հովիկը շատ գրքեր չի գրել, մի քանի գիրք, բայց սարսափելի արժեքավոր, ուրեմն հիմնականում ասեք այս տեսակի գիտնականները, որոնց մասին խոսելու ենք այսօր ներկայացնելու ենք, իհարկե կներկայացնի դոկտոր Հրաչ Վարդանյանը, որ այդ գիրքը կներկայացնի նաև այդ օրը, ուրեմն այն համարձակ, այսինքն պայծառ մարդկանցից են մեր հայ իրականության մեջ, որոնց կարիքը մենք շատ ունենք, հազվագյուտ, այսինքն չեմ ուզում նորից բամբասանք սկսել կույտերով, թե ինչեր են անում, ինչով են զբաղվում, ում են ծառայում և այլն, այսինքն զրադաշտն ու իր ավեստան, այսինքն այն կրոնը, որը հիմնված էր տարերքի վրա հազարամյակներ առաջ մինչև Քրիստոսի հայտնվելը որպես բարոյա հոգեբանական զենք, մարդկությունը կապած էր տարերքի հետ, բնության հետ, այլ հոգևոր գրավիտացիոն, էներգետիկ, տեզերական աշխարհի հետ, և այս ամենը արտացոլված էր մեր հայկական աշխարհում, Պարսկաստանում, Իրանում, և այս կրոնը մտել է համաշխարհային կրոնների փառապսակի մեջ, այսպես ասենք, որպես մշակված, զարգացած, ավարտուն կրոն, խոսքը վերաբերվում է զրադաշտի, որի հետևորդները հիմա Պարսկաստանում կան, նույնիսկ եւ դրանց նկատմամբ այսպես մարդկությունը թեքվոր նայում են հարգանքից գլխարկը հանելով, որովհետեւ գործ ունեն կրակի, հոգու եւ այլնի հետ, ոչ թե ինչ-որ պատմությունների հետ, որը թղթի վրա է գրած, այլ բնական եւ այլն, ավեստան արդեն դրա ամբողջմանը, եւ այս բոլորը կապված հայկական բնաշխարհի, Հայաստանի հետ, այս գրքի ամբողջ ռումբը, որը դնում է, որ մի քայլ, նույնիսկ ոչ թե մի քայլ, այլ 100 յարդ ասենք առաջ է մղում հայ պաշտական բարեկամությունը, մեկ, երկրորդ հայ էթնոսի դերը համաշխարհային մշակույթի մեջ, քաղաքակրթության հետ կապված ծագման հարցեր, որը կրոնը եւ քաղաքակրթությունը իրար գրկած եղբայրներ են, ով կրոն չի ունեցել, քաղաքակրթության մասին խոսել իմաստ չունի, որովհետև մարդու առաջի գիտակցությունը բացվում է դեպի Աստված, դեպի բնությունը, ճանաչելությունը, ուրեմն գիրքը, ինչպես ասեցի, կներկայացնի Հրաչ Վարդանյանը, որին դուք ճանաչում եք, եւ սրանից հետո ավելի լավ կճանաչեք, որովհետև բազմաժանր, չգիտեի, որ գիրքը դես ներկայացնելու, երբ որ տեսած, կարծած ես խոսքը տալիս եմ առաջ Հովիկ Ներսեսյանին, եւ մի հատ հարց եմ տալի, ինչը ներշնչեց ձեզ ձեռք մեկնել զրադաշտին։ Գիտես, ընդհանրապես երբ որ Պապրոչյանը ծանոթ ես մանավանդ հայկական եւ պարսկական
որոշ խնդիրներս հանդիպում պատմության ընթացքի մեջ, որ մտածում ես այդ սերտ կապերի մեջ, որ գոյություն ունի հայերի եպասիների մեջ, հնագույն ժամանակ։ Ուրեմն տամեղեց որոշ չափով ուսումնասիրել նրանց հին նախաիսլամական հոգևոր մշակույթը, նույնպես հայկականը, որ ոչ մեկ բար գոյություն ունի, միայն մի քանի այսպես ասենք նախադաշ շնով ներկայացված է մեր նախաքրիստոնյական հոգևոր մշակույթը։ Ուրեմն այդ փնտրտուքի մեջը պետք է գնայինք հնագույն մատյանները, եւ աշխարհի ամենահնագույն մատյանը հենց Արեստան է։ Ուրեմն Արեստան սկսեցի ուսումնասիրել, ուսումնասիրելու համար դու անպայման պետք է գիտաս պահլավերեն տարերի հետ ծանոթ լինես, որոշ չափով պահլավերեն գիտաս, որոշ չափով Արեստայի լեզուն գիտաս, որտեղ Արեստայի լեզուն պարսկերեն չի, այլ քույր լեզու է հայերենի, պարսկերենի, սանսկրիտի հետը։ Ուրեմն այդ ուսումնասիրությունը սկսեց իհարկե տասնյակ տարիներ առաջ, տարիներ հետևում, որտեղ հսկայական մի գիրք է, համընթաց դրա հետո պետք է ուսումնասիրես նաև պատմականը, եւ փաստարկման համար պետք է ներս մտնես սեպագրերի աշխարհ, որ արդեն երևի 40 քանի տարի է այդ սեպագրերի անտարի մեջ ենք, անտարի մեջ ենք, եւ ուսումնասիրությունը օրեցօր փաստում եմ, այնպիսի փաստեր էր առաջ գալիս, այնպիսի բաներ էր հայտնաբերվում, որ ես ինքս զարմանում էի, չնայած գիտեի որոշ չափով հայկական լեռնաշխարհի հոգևոր մշակույթի ազդեցությունը Արեստայի վրա, բայց ոչ այդքան ուշեղ, այսինքն լրի այն ինչ որ այդ մատյանի մեջ, այդ հնագույն մատյանի մեջ, այդ սուրբ գրքի մեջ, այն ինչ որ ներկայացնում է իրադարձությունները, լրիվ հայկական լեռնաշխարհի տարածքի մեջ է։ Անունները ես աշխատել եմ մեկ առ մեկ ստուգաբանել, այսինքն այնպիսի անուններ եմ ստուգաբանել, որ մինչև այսօր որևէ արհեստագետ չէր թափանցել դրանց մեջը, եւ այս գիրքը ամենադեպս իհարկե այս գիրքը լրիվ չի, որտեղ եթե ուզենայի լրիվ այն ինչ որ ձերք է եկել ներկայացեի, երևի բազմահատոր կամ քանի մի քանի հազար էջ-մեկելներ աշխատել եմ բոլորը, որքան կարելի է կարծը որ ներկայացնել։ Ամենակարևոր խնդիրները սա է, որ որոշ խնդիրների շուրջ աշխարհահռչակ արհեստագետները բաժանված են երկու խմբի, օրինակ համար այսինչ թագավորի անունը որ տալիս է վիշտաս, երկու խումբ գոյություն ունի, մեկ արհեստագետները ասում են, որ այդպիսի թագավոր գոյություն չի ունեցել, լոկ երևակայական մի թագավոր է, մյուս խումբ ասում է ինչու չէ, գոյություն ունեցել է, բայց երբ եւ որտեղ չգիտենք։ Ինձ հաջողվել է 3 սեպագիր ներկայացնել այս գրքի մեջ, ձերքերը է, որ այդ թագավորը որ շրջանի թագավորն եղե եւ որ թվի, եւ արտահայտում տա, նա եղել է մեր Սարդուրի 3-րդ Բ թագավորի զինակիցը, Վիշտաշտի անունով, Հայաստանի հարավ արևմտյան մի նահանգ է եղել Կումուխանով, որ նախապես այդ Կումուխը կամ Կամախը իր անյակա ամրոցով ներկայացնում էր ավելի հնագույն հայասա ազգի մայրաքաղաքը, այսինքն 14-րդ դարբերթվականությունից առաջ ուղղակի հայասա ազգի կամ ենթադրենք Արեստան մեջը ասում է Զրադաշտի ծննդյան միջավայրը, նորից երկու խմբի է բաժանված, այս անգամ 3 ներողություն, մի խումբ ասում է Բարսլանի հյուսիս արևելքը, մի խումբ ասում է հյուսիս արևմուտքը, եւ մյուս խումբը այս մեջտեղը ասում է ոչ, հյուսիս արևմուտքում ծնվել է, գնացել է հյուսիս արևելքը, բայց եղբայր ուղղակի Արեստան պարզորեն բացահայտորեն նշում է, որ նա ծնվել է մեր Որոտան գետի ափին, այսինքն այսօրվա մեր Հայաստանի Զանգեզուրում։ Այ քեզ բան,
Ուղղակի բացահայտ որ ընկրվում է։ Այսինքն այն ինչ որ այս գրքի մեջ ես ներկայացրել եմ լոկ արեստայի արտահայտություններն է։ Հա, այսինքն բան չի հնարված, ինչ որ գրածալ անել է։ Ոչինչ, ոչ մի տեսակետ ես չեմ ներկայացրել այդտեղ։ Երկու տեսակետ եմ միայն ներկայացրել, մեկը մի ինչ որ առասպելի վերաբերյալ, որ դա տասնյակ հազար տարիներ առաջվա հուշն է, աղերսն է ներկայացնում, և մյուսը արիա ժողովրդի գաղթը դեպի հարավ, որ ավեստայի մեջ ուղղակի առասպելախար, դիցախար կերպով ներկայացնում է։ Ես այդտեղ միայն իմ տեսակետը սա եղել, որ այո, այդ ժողովուրդները նրանք էին, որ հետագայում ասացին ինդո-իրանյան ցեղախմբեր։ Մենք այդպես իմ տեսակետը ներկայացրել։ Իհարկե, դոկտոր Վարդանյանը բավականին ուսումնասիրել է գիրքը, կարծում եմ կարողանա որոշ արտահայտություն անել։ Իսլամ թիմը հավաքվել հեղինակը ուսումնասիրել։ Ես կուզեի ասել, որ այս գիրքը յուրահատուկ է այն տեսակետից, որ Հովիկը ուսումնասիրել է նախ Զրադեշի ծննդավայրը և բացատրել է, թե ինչպես որոտան գետը նախկինում ինչ է կոչվել, և ըստ փաստերի ասել է այն եզրակացության, որ իրականի մեջ որոտան է եղել դա, նա բացատրի այդ արդիվ։ Երկրորդը նաև որ ծննդավայրը, որ ասացինք, տարեշրջանն է, որ Ավեստան, այսինքն Զրադաշտը ծնվել է, դրա մասին տարակարծությունները քիչ են իհարկե, թվականը նշվում է 750-ական, 800 թվականին, Հովիկն նրա կարծիքն համընկնում այդ մասին, ուրեմն թվականի մասին այնքան չեմ ուզում խորանալ, իսկ ինչ վերաբերում է Ավեստայի գիրք, այսինքն Ավեստան ինքը գիրքը, որ զրատաշտական ավետարանն է ավելի շուտ, և զրատաշտականության առանցքն է Աբրահամ Մազդան, այսինքն բարի Աստվածը, դա գեղեցիկ ձևով բացատրել է հեղինակը, որտեղ զրատաշտականությունը մի աստվածություն է, այդպես չի, թե երկություն էր կոկարծիքով։ Ես ստե եթե թույտաց, ես մինչենք է, Աբրահամ Մազդան իհարկե գրավոր կերպով հղի չունի, ահուրը չի, այլ Աորա Մազդան, որ Արամազդ բառն է, որտեղ ես ավեստայի մեջ աշկերեն արտասանեցի, այո, այո, Աորա Մազդան ավեստայի մեջ ընդհանրապես դետերմինատիվներ շատ են, այսինքն աճակամներ։ Ես գիտեք ներողություն կխնդրեմ իրաց, եթե հնարավոր է դիցարանը ավեստայի կարճ մի հատ պատմեք, թե ասենք ինչ սկզբունքների վրա ինչ է, այսինքն մի ամբողջը երեք սկզբունքի վրա ներկայացված, որովհետև ասվում է, բայց շատեր իմանան այդ կրոնի սկզբունքը, կրոնի կարևոր կետերնայա պասկերենում, ասպեն Փենդարնի, Գովտարնի, Քերդարնի, այսինքն լավ մտածելակերպ, լավ միտք, լավ գործ և լավ ասացված խոսք, այսինքն երեք հիմնասյուները այդ կրոնին, այդ երեք հիմնասյուներն են բարի խոսք, բարի գործ, բարի մտայնություն, ամբողջ կրոնի ֆիլոսոֆին Պետրավրայի այդ երեք սյուների հիմնասյուները, զարգացած կրոնը, իհարկե զարգացած, և դժբախտաբար մեր մատյաններում չեն կարողացել ճարել այդ բոլոր ինչ որ Հովիկը ճարել է ավեստայի մեջ, որտեղ ոչնչացել է, ինչու ոչնչացվեց, որտեղ քրիստոնեությունը որ եկավ օտար մի, ինչպես Պարուշ Սևակն ասում, Հիսուսը ասում է, որ օտարական էր, եբրայեցի եկավ այնտեղ, և ասում է, քրիստոնեությունը բերավ, նա դարձավ մի հատ հռոմեացի, խորամանկ ունենք, որ հայոց պատվությունը քանդեց, Գրիգոր Լուսավորիչը, որ Հովիկը ասել խավարիչ, նա դու ես ասում ա առաջում, ուրեմն այդ խավարիչը եկա իր կրոնականների հետ, հայկական մատյանները բոլորը ոչնչացրեց 110 տարի շարունակ, դրա համար մենք աղբյուրներ չունենք ուսումնասիրելու հայոց պատմությունը նախքան Քրիստոսի գալը, այդ պատյանները Հովիկը ճարել է ավեստայի մեջ, և սրանք բոլորը հիմնված են սեպագրերի վրա, որ անհերքելի են, ուրեմն մյուս ավեստագետները, այսպես ասած ավեստագետները չեն կարող ասել այդ եզրակացության հասնել, այսինքն պահել, տեսնել բառը որտեղից է գալիս, եթե պարսկերենը մեկը իմանա, գիտենա պարսկերենը,
կարող եք այդ բարերը որ հովիկն ասում է շատ հեշուկյան բարտասանի օրինակի համար ավեստայի գիրքն ինքը 5 մասերից է բաղկացած կարող եմ ինքը ասի այդ մասին եւ մեկն էլ կա որ կրծեր ավեստան է որ աղոթների հավաքածո է եւ դրան կարդում են միշտ ես երեք ճարեցի նախանցած որ հայաստանի համար գիրք երեքեր հին արևելքի քաղաքանություն է դասի բաներ որ ավեստայի բոլոր յաշտերը բաներ թարգմանել հայերենի գեղեցիկ հայերենով իսկ որտեղից են օգտագործել դա ռուսական աղբյուրներից ռուսական աղբյուրները ուսումնասիրություն շատ ավելի բարձրական գերմանացիներին եւ մյուսներին այսինքն պաշկերեն գրքերը որ սովետական շրջանում տպագրվում էր մոսկվայում ամենամեծ ֆերդոսի շահնամեն որ կա պաշկերեն ասեն չափը մոսկվա այսինքն մոսկվայի տպագրությունը ճարեք բանը պաշկակետները մոսկվայի հայտնի են ուրեմն զրատաշտի մասին լավ տեղյակ են դրանք այդ տեղեկությունները տվել այդտեղում եւ այդտեղից կարող են մարդ օգտվի որ ինչ է եղել այդ տարաշրջանում ինչ չի եղել հիմա հովիկը սրանք ճարելա ավեստայի մեջ եւ եթե մենք չունենայինք քրիստոնեությունը մենք շատ առաջ կլինեինք մարդիկ ասում են եթե քրիստոնեությունը չունենայիք դուք պարսիկ կդարեն պարսիկ էինք արդեն մենք ամբողջից իրա արիացի ենք էլ տարբերություն չունեն մենք պահել ենք մեր լեզուն մեր լեզուն կար նախքան մովսեսի այգուբեն հնարվելը այդ լեզուն կար մովսեսի մենակրած մովսես բյանսը բայց ասում վերանովը աստված անգար չխոսի կարողան մովսես աղը մեծ ռոպ է մեծ ռոպ դերը դերը դա մեծ խաղ հորնացին գտել եք չէ ական հորնացին գալ ուրեմն մեծ ռոպը որ ճարեց այդ հայերի տարերը նա տարերը կայ մենք առանց տար չենք որտեղ պատմություն ենք հովիկը այս հաղորդումը ցույց է տալիս հաբեշական տարերի առեղծումը այո դեր ալբոմ ցույց է ասել տարը բայց հիմա կան նրան ավեստային գիրքը որ մարդ կարդում է հետաքրքիր է ինչ որ դրա մեջ կա վերցրեն թալմուդի մեջ ու աստվածաշունչի մեջ այսինքն սրան որոշումներ չեն ասում ինչ որ վերցրեն նրանցից բերեն այստեղ Այնքան եմ կարծացել այս մասին, որ դրացել եմ զրատաշտական պիտի դառնալ։ Բայց շատ հետաքրքիր է, ուզում եմ ես այդ հայերեն կարդալ։ Որտեղ շատ մաքուր կրոն հայերեն։ Եա մաքուր կրոն, իհարկե։ Այստեղ միջտորտ չկա, գիտեք ինչ գեղեցի է։ Միջտորտ չկա։ Հենց քարոզի է դու զրատաշտական։ Եթե մեռնում ես, շատ գեղեցիկ ճավ նկարագրում ես, մեռնում ես։ Կորասենա։ Բայց մեռնելուց մի սկսի, ապրելուց սկսի։ Հիմա նկարը ապրում ես, չէ՞։ Եթե լավ բանարացին ես, լավ կես ասած մեն տրախտ։ Դեն չեն տեսել տրախտը, բայց միշտ տրախտ են ծախում։ Ամեն ինչ արա մյուս կյանքի համար, այս կյանքում մենակ չարչարվիր։ Տետենեն ասում, չէ՞։ Մենք չենք ուզում ես ձեզի մնա, մենք եթենք մատկ մեզ, ինչպես զարի ավանցին, որ հոդիկը դրամասինը կվեր պաղվիկանները և մյուսները ասում են։ Մենք չենք ուզում այդ։ Զրակաշտ ասում եթե լավ մարդ ես այստեղ, որ մահացան երեք օր կողոքին մնում ակո մարմնի մեջ մինչև որ ասում է 4-րդ օրը դու դուրս ես գալիս եթե լավ մարդ ես մի հեշտակ գեղեցիկ հեշտակը քեզ դիմավորում եթե վատ մարդ ես մի վհուկա քեզ դիմավորում ներողություն հետո շատ հետաքրքիր է շատ հետաքրքիր է ես եկեմ որ կողոքին եթե բարի մարդ ասա հոգին ընդհանրապես մազե կամուրջ մենք ունենք հայերենով Եվ այդ մազը կամուրջին է անունը արստային մեջ չինվատի կամուրջը կոչվում չինվատի որը ուղղակի բաշխանում է դեպի արագացի գագաթը եւ արագացի գագաթումը մեր ասվածների գահյուկն է ուրեմն այդտեղ գնալով բարի հոգին երբ որ այդ մազը կամուրջի վրա է գնում ամիջապես այդ կամուրջը 7 նիզակի չափ լայնանում է եւ շատ գեղեցիկ գեղուհի 17 տարեկան աղջիկ Իդեմն է գալիս առաջնորդել համար եւ հոգին զարմացած հարցում է որ դու ով ես այդ չկնա Դարի 10-ի ովի 18 հասա որովհետեւ անջափահասության հոդվածի տակ չդնեն Ուրեմն ինչը պատասխանում այդ գեղուին որ ես քո արարքն եմ ամեն անգամ որ դու մի լավ գործ արել ես ավելի գեղեցկացա այսինքն ձևավորումը քո լավ Այո բանը ստեղծական մոտ է լավ գործի բարության բանաս գաղապարախոս Ուրեմն դու գնում ես այդ աշխունքի աստոցների ավեր լույսի մոտը բայց դժոխ չունի այսինքն Եհովայի սարքած ձյոխի նման որ քեզ չաչարվել են քարի ճողոց ու քրակ ու մանկո ինչ չունի միայն եթե դու չար մեկնես եղել մազե կամուրջիցը այո վայ ընդում ես ցած ուր
համեր խավարի մեջ, ուրիշ ոչինչ մեջ։ Գեհենի մեջ։ Գեհենը դրանից մեծ խավարից չի նախատեսվում։ Չէ։ Օքեյ։ Չգիտեք, իհարկե, թակոչ Երևանը։ Չէ, բայց խավարի մեջ պատիժը էլի։ Ոնց որ ազատությունից զրկես, տեսողությունից զրկես գործը։ Այդքան այդպես լինի մեր մեծ մասը, մեր ժողովրդի մեծ մասը կանջակի մեջ է, դե իհարկե դա համար։ Այսինքն քոնի խավարիշ կոչեցի, դե չէ պետք է ասի ոչ գործ, որտեղ իր հոր անունը ոչ գործ է։ Ինչու անակ անակ բառը անարգ բառը չէ անարգ նա անակ բառը ոչ հայերենու ոչ պահլավերենու ոչ պարսկերենու եւ ոչ արիստոտելեզում լեզում այդպիսի անուն գոյություն չունի բայց պահլավերենում գոյություն ունի անակ որպես ացական ացական է այսինքն ոչ գործ օքեյ ճիշտ համահավասար գոջաս սակվարին այսինքն Ալեքսանդր Մեծը երբ որ եկավ Պարսկաստան եւ այդ խնդիրներ առաջ եկա պահլավական աղբյուրներում դուք նա անվան չեք հանդիպի եթե չի գրվում Ալեքսանդր կամ Իսկանդար գրվում է գոջաստակ գոջաստակ այսինքն անիցիալ անիցիալ ացականով է հիշվում Գրիգորի հորը անակ այսինքն ոչագործ ացականով ճանաչեցին ով երբ որ թագավորին նեցավ դավադրաբար խոսրովին ուրեմն այդ ժամանակ պահլավական այդ իշխանները որ Սասանյանների մոտից փախչել էին Հայաստան ապաստան էին լինին Մամիկոնյաններն էին կապսարականներն էին եւ մարտպետները այո եւ սրանք փառավոր կյանք ունեին այնտեղ երբ որ տեսա այդ գործարը նրանք այդ անունը պահլավերեն տվին այս մարդուն այո անակ ուրեմն անակ է որդին էր եկավ այնտեղ եւ զվարճական հովիկ դու կիմանաս հրա կարծեմ այդպիսի անվան ծնունդ ասենք եվրոպայում էլ կա որ չէ օգտագործում ենք չենք հասկանում որ դա մարդու անուն է ոչ հետագայում փոխվել կարծեմ խուլիգանն է հոնարեն մենք ունենք անիցիալը չէ խուլիգանը որ ասում են խուլիգանը սա անձ է որը չարագործություններ արե եւ եթե չարագործություններ ես անում անունը դնվում է խուլիգան չէ բայց անձ է հիմա որ ասում է անակի որդին Գրիգորն է ինքն էլ անակ է ինքն էլ ոչ լագործ է որտեղ մեր մատյաները մեջտեղի ստանում հիմա ափսոս է ավեստայի ժամանակ մենք գնանք այդ անակի վրա դե հիմա ցող մեջած լավ մի րոպե կասեմ քեզ ես գլխի ընկա որ Պաստորը դուս է գալիս այդ անագը, որը որ կա կամ տղան կամ ինչ որ խումբ աղանդավորների ուսումնասիրելը Ավեստան, ես տենց եմ եզրակացնում։ Ձեր ասած մազի կամուրջը, տենց եմ եզրակացնում։ Եվ եկել այն եզրակացության, որ հայերի համար այդ դեպի իրանց կատարած բարի գործերը քաղաքակրթությունը եւ այլն մազի կամուրջը կտրել եւ հայերին գցել խավարի տարտարոսը, որը հաջողվել է։ Դուք մենք բան արտահայտեցիք, որ զորավարաշտիկ ժողովրդի տեսեք, այնինչ որ Գրիգոր արեց, մազի կամուրջը կտրեցին։ Նույն ու չամ նա ընդօրինակել է քրտիրի գործունեությունը։ Քրտիրը Սասանյանների ժամանակ մոգպետներն էր, չտեսնված, դուք արդեն գիտեք, ճիշտ նրա առարկը սկսեց։ Այդ քրտիրի ժամանակն էր, որ բավականին մարդ կոտորեցին Պաշտպան եւ Պաշտպանի 20 տարի սև շրջանավարտում են այդ քրտերի ժամանակը տեսեք նույն քրտերի քաղաքականությունը գործածրեց Հայաստանում եթե նա ավեստայի տերություն ունենար վստահաբար այդքան չար չէր լինի այսինքն հայոց դպրոցները չէր փակի ճիշտ ասորերեն եւ հունարեն դպրոցները չէր դրա հայոց լեզուն ոչ չասելու համար տեսեք որտեղ ինքը ավեստայի մեջը գիտություն ամնա առաջի տեղն է գրավում արդարությունը ամնա առաջի տեղն է գրում։ Այսինքն արամազդի ցոլքերից ամնահայտնին արդարությունն է եւ գիտությունը։ Հրաշք բան է, բայց լսեք։ Իսկ it's shocking, man։ Գիտությունը առաջնակարգ տեղն է գրում։ Այո։ Ավեստայի մեջ։ Այո։ Դա շատ հայտնի է։ Այո։ Իսկ քրիստոնեական մեջ դա չի գրում։ Որպես խավարի մեջ մնաս, որպես իրեն իրապետեն քեզ։ Այո։ Այդ շատ կարևոր է։ Այո։ Ավեստան կարդալով դու արդեն լուսաբանվում ես, որ ինչ է կատարվել մեր հայկական իրականության մեջ, եւ մենք ինչու ենք դժբախտ,
դուստի մազեկ ամուրջ եկե փոխաբերական փոխաբերական գեղեցիկ է նկարագրությունը որ մեզ տան դեպի խավար ու միջև մեր չեն կարող դուրս գալ դրա մեջից որպեսզի լուսաբանենք պետք է ավելի շատ գրքեր կարդալ ուրեմն հովիկի գործը այդտեղ արժեքավորվում է որ ապակա հետազոտողները գիրք կարդալով են միայն որ կարող են հասնել այդ հակատակերտին որ հասկանան ըմբռնեն ինչ է կատարվում ինչ չի կատարվում տեսեք հայկական աղբյուրները ընդհանրապես ասվածի գրեթե ոչ չունեն միայն մեր մատյանների մատենագրերի մեջ եզին կողվացին է որ իսկ եղ ցաղալոցի մեջ մի քանի բար զորաշկական մասի խոսել են բայց նա զորաշկական մասի ոչ չի խոսած որտեղ այդ ժամանակ չէ նա ասած զորաշկական չէ զորմանիզմն էր այսինքն Ağandır. Ay çırcanımı, var yedin kovbatsın göçüne yedip kusum ver. Zeradaşıkan şamış mı ağan da araçatsam, anun koçetin zırmanizm. Na zırmanizm ne var dana partume? İrakan bana, espes asenk, ortodoks zeradaşıkan şanıdı göçüne zırmanizm ne dana partume? Hayır, ben göçüme ahvişunek. İske va, iske Վարդանանքի որով Վարդանանց պատերազմի ժամանակ երբ որ նամակն ուղարկում են մենք խոսենք թո հերոստակայանը գնա հանգստի բայց մենք խոսենք հետո կմիանանք հարգելի հերոստատիտողներ հա ասա ուրեմն հարգելի հերոստատիտողներ շարունակենք մեր հաղորդումը այնքան հետաքրքիր որ պայմանավորվեցիք որ մի ժամ էլ ավելացնենք որտեղ դուք միջման մեջ ենք մեր խոսակցությունը շատ լավ առաջ գնաց դուք չլսեցիք իհարկե բայց արդեն ընդհանուր բանը բռնել եք որ ձեր հետ խոսում են հայ ժողովրդի ամենաառաջադեմ մարդիկ որոնց ոտքերը կապված չի իջոր գաղափարախոսություններով գլուխները փաթած չի ամպի մարախուղներով այսինքն պարոն Հրաչ Վարդանյանը բժիշկ ամերիկյան ամենահայ կլաս եւ դասավանդած համասարաններում եւ գործնական այսինքն պրակտիկ գործնեությունի Հովիկ Ներսեսյանը մի լեյզերային զգացողություն տեսողություն որով կարողանում է նույնիսկ մանրակրկիտ աշխատած մանրակրկիտ գիտեք ինչ որ այս տարը ջջեք որ հանկարծ 2000 տարի հետո գլխի չընկնեն որ այստեղ ինչ ա գրած Գրիգոր Լուսավորիչի ծածկած բոլոր հետքերը ասենք Մեհյանների միայն հիմքերը հողից 50 սանտիմ ներքև թողեք վրան եկեղեցիներ կառուցեք որտեղ հնարավորա որ վրան մի բան գրված լինի գրավոր եղած մագաղատները ինչ կա չկա հայ մշակույթի մասին ջարդեք վերածրեք զրկեք հայ ժողովրդին հիշողությունից հետո կսրսկեք կամաց մի հատ արտաքին հիշողություն ինքը կսկսի ապրել դրանով մինչև այսօր այդ թույնը որ սրսկվածա որպես memory մի գիգաբայթ չեք կարող դրանից ազատվել ես ասացի մազի կամուրջ են կտրել խավարի մեջ եւ այլն բայց ընդհանրապես Գրիգոր Լուսավորիչին պետք է տալ արժանավույն գնահատականը որպես այդ հազարամյակի լավագույն կոմպյուտեր շիկի, որը գիտի Windows-ը այն ժամանակների, մենք հենց ոչինչ չգիտենք, եւ նա կարողացել է քրաշ անել մեր հիշողությունը եւ մեր պատմությունը։ Եվ միջև այսօր մեր մաթեմատիկները ինչքան սովորում են, չեն կարողանում վերականգնել։ Ինչն է Հովիկը արել։ Ուրեմն Հովիկը գնացել է մտել է մի հատ ուրիշ կոմպյուտեր, որտեղ մեր ամբողջը քրաշ արած։ Այնտեղ բացել է, տեսել է ինչ email-ներ կան այս կոմպյուտերի հետ։ Պարսկական կրոնական դաշտերը զրադաշտը եւ տեսել է որ ահա այստեղից մի հատ email կա որը գրված է որ բարև ձեզ զրադաշտի տղեկ որոտան գետում ձեր ասեցիշ բանա ու այդտեղից քանդելա որովհետեւ Գրիգոր Լուսավորիչի քրաշը մեր դիցարանը գրականությունը մշակույթը տար գիր ինչ կա չկա անհնար է վերականգնել Բացի դրանից դրածա այնպիսի պահակներ դրա վրա որ չեն թողա աշխատես կոմպյուտերի վրա դրանք կոչվում են կաթողիկոսություններ դրանք կոչվում են հռոմի պապեր դրանք կոչվում են անգլիական բողոքական եկեղեցիներ լուտերաններ ինչ ասես չի դրած հետևից վազում են նորագույն աղանդները եւ կարճ ասած
մի քանի շերտի պաշտպանություն կա մեր կոմից։ Հովիկը թափանցել է թիկունքից, մտել պարսկական դռներով, տեսել ինչ են գրում եւ մտնելով այնտեղից հետեւի կոմից, որտեղ հետեւի կոմից պաշտպանված չի քրիստոնեական ասպետներով։ Բերել է այս գիրքը մեջտեղ 17-ին այս գրքի շնոր հանդեսն է Իրանահայ միութը։ Սրան մասին ենք խոսում։ Ոչ վախենալու բան կա, ոչ էլ։ Ասենք երկու մարդ, որոնք որ հանրության մեջ հազվադեպ են երևում, որոնք պետք է արժանանան հանրության, իսկական հանրության, իսկական մտքի, ազատագրված մտքի գնահատականին, որովհետև մեր վերջը, ի վերջո, քրիստոնեությունից թոթափվելն է, ոչ թե նրա գաղափարախոսությունից, այլ գտնել քրիստոնեության սկզբնախպյուրը, որից ծնվել է նա, որը մեզ համար բժշկական առումով միոմայից վերածվեց ինչ-որ խուլի, ոչ քաղցկեղի, բայց կվերածվի քաղցկեղի նաև։ Ուրեմն պետք է գնալ դեպի դա։ Եթե կրոն ենք ուզում, եթե փիլիսոփայություն ենք ուզում, քրիստոնեությունը մաս է կազմում, ունի իր ֆոլդերը, որտեղ կա զողության, ինքնազողության, սիրո եւ այլն, հոգեբանական այնպիսի մի փաքիչ գործողություն, որը որ մարդուն իրոք պետք է, բայց նա չի կարող ավիրման, ոչնչացման պատճառ դառնալ, չի կարող զեկ դառնալ, չի կարող բիզնես դառնալ, չի կարող շահագործման սկզբունք եւ այլն դառնալ ու դառնալ։ Հետեւաբար այսօր խոսում ենք այդ առումով, մենք շարունակենք հաղորդումը մինչև 12-ը, որովհետև երբ ես տեսա ուր ենք գնում, խնդրեցի, ստացվեց, ուրեմն մնացեք գծերի վրա։ Ստեպան Վրիմաբան համեցեց, ես լուսավորիչ եմ, ընդեմ սրանից ստորը, դուք մոռացեք դրա, չի պիտի ասես լուսավորիչ, ես խավարիչ մի անգամից, որ իմանա, որտե՞ղ դա խավարի մեջ գտեց։ Երկրորդը, իմանեմ ուզում ասել, սա շատ կարևոր է, խնդրեմ լավ ուշադրություն դարձնել այդ կարգեջը, որ ռազմիկն ունի, ես ամեն օր այս պրոգրամները դանլոդ եմ անում համակարգչի վրա, վեպահել եմ բոլորը։ Շատերը կան, որ նույն բանն են կատարում, բայց կայքեջի պահերը ծախս ունի, ծախսը պետք է ժողովուրդը տա։ Եթե լինեմ է 10-20 հոգի հովանավորներ, ես իմ կողմից եմ ասում, չեմ հրահանգված, որ այս գովազդը այդ լսեցի, ուրեմն եթե ամեն մեկը $10 ամիսը տա, 20 հոգի լինեն, այդ կայքեջի ծախսը դուրս կա, եւ ամոթ է մեզանից, որ բոլորս լսում ենք առանց անդրադառնալու, այդ բան ծախս ունի, մարդը ժամանակ է դնում, տեղ է բարձել, որտեղ ամեն գիգաբայտն ու թերաբայտն ու բանը ծախսի ենթարկվում։ Ուրեմն պետք է աչքի առաջ ունենանք, որ օգնենք, հեռախոսեք ռազմիկին, էկրանի վրա դա TV-ը, ես չեմ հիշում, ես հիշում եմ, ես ասեմ 486 41-44, կայքեջի վրա էլ կա էլ։ Կայքեջի վրա էլ կա, խնդրեմ հեռախոսեք և սկսեք դրան հովանավորել, ամոթ է մեզի չկարողանակ այդ գործը կատարել, ես կան հայ կա այստեղ, $10 ինչ է, դու գնմեք մայդ հյուրանոց նստում է, կերագուրն ուտում եք 15% թիպ եք տարի սմարտուն, առանց անգրատանալով, որ այդին կարևոր գործեր կան, կա մեկը մերնում է 35,000 ծախսում է, ինչ ասում, մերելա հանդես եք տարիս, թող չուտեն, այդ ծախսերը դպրոցներ սարքեք, օգնեք մարդկանց, այդ կարևոր է։ Երկրորդ հարցը, որ ուզում եք բերել մեջտեղ, այս քո գործն է, որ արել ես, օգտված աղբյուրները, որ հիշել ես, հետաքրքիր են, որտեղ այդ բոլորը բոնդահեշտն է, որ ունի, չգիտեմ, 8800 բար, կա արտադյոխ նամակը, կա շատ ուրիշները, և դրանցից օգտվել ես, դա բարարանն է Ավեստայի, մեկը 169,000 բար ունի, մեկը 8800, մեկը 11,000, այսինք տեղեկություններն են, չէ, պահլավական մատյաններն են, մեծամասնությամբ կրոնական խնդիրների ետրանչվող, մոտավորապես 8-10 հատ են, որ որպեսի ավելի կարողանաս ճշգրիտ մոտեցում ունենաս խնդիրներին, մտայնությանը պարտավոր ես իրենց հոգևոր մշակույթի գրականությունը պահլավերեն մատյանները, ոչ թե թարգմանությունը, որտեղ թարգմանությունները ընդհանրապես բոլորը խեղաթյուրած է,
տեսեք, նույնիսկ ավեստայի շատ բաները խեղաթյուրված են։ Ես ավեստայի մեկ հատ թարգմանչում տվեցի մեր մտավորական ծանոթերից մեկին, նա գնաց կարդաց, եկավ, ասաց, մի բան չկա մեջը, միշտ հազար ու մի բան կա։ Բայց այն ինչ որ ես ինձ համար կարևոր էր, բացի ավեստայի խնդիրը, նոր Գրիգորի մասին էինք խոսում, մեկ խնդիր եմ ուզում ներկայացնեմ, ավելի լավ է ուշադրությամբ լսեմ։ Դա ընդհանրապես Գրիգորի իր հետևորդները, իր ժառանգները, բոլոր իրենց Պարթև էին կոչում։ Պարթև բառ ազգ գոյություն չունի աշխարհից մեջ, դա փասավ բառն է։ Հին պարսկերենումը, սեպագրերումը երկու «ս» ունենք, թույսը և ուժեղ «ս»։ Փասավ բառը, «փռը», «սը», «վը», «ս»-ն այդտեղ ուժեղ «ս»-ն է գրվում, իսկ «փասմ» թույսեյով։ Փասավ բառը, այդ ուժեղ «ս»-ը տարը, լատին տարերը չունեն ուժեղ «ս»-ը, մեկ «ս»-ը ունեն, «թի» էջով են ներկայացրի։ Մեր հայ մատենագիրները այդ թիեջը թե են կարդացե, պարսավը պարտավ, հայերնումը ը հնչյունը գոյչոն չունի, նույնիս աջարյանը դուպտայեք, բոլոր պահլավերն այն բարերը, որ այով է, աջարյանը է է ներկայացնում, ուրեմն լիմ է պարտև։ Ես այդ սեպագիրը թղթի վրա բերել եմ, չգիտեմ մեր ինժիները կարող է դա ցույցա թե ոչ, կարվածա թե ոչ, Հայտարարություն է, ցույց կտա, ցույց կտա, ռազմիկ կարող եք մոտենալ ծանրաձողին, բառատխման մեջ առաջին բառատխման, այսինքն ձողել, որոնք իրենց վրա ծանրություն են կրում։ Բայց մենք ճես հետո իրավ, դեսեք, օքեյ, օքեյ, շատ հրաշալի։ Ինչպես տեսնում ենք, այս վերևինը փասավ բառն է, սեպագիրը վերցված է Բիսութունի դարեհ թագավորի սեպագրերի մեջից, ՓՌՍՎ, ՍՆ այստեղ ուժեղ ՍՆ ներկայացնում այս սեպագիրը։ Սա հնչյունը, հա, արդեն հնա։ Ուզում ես մկրիչով, այս լավը, ծայրապան։ Սա ուժեղ ՍՆ է, սեպագրերում ներկայացված, իսկ եվ որ նույն տեղումը գրում է պարս, ՓԱՌՍ, այստեղ ՍՆ, թույ ՍՆ է։ Հատանանք ինչ տարբերություն կա։ Մեկը ՍՆ է, մեկը ՍՆ, ուրեմն մեր մատենագիրերը հատկապես հունականից վերցրեցին «թ» հնչյունը, ինչու՞, հայերենով կարող էր դա ցույց տալ։ Ամբողջ այդ շրջանումը հայ մեր թագավորը խոսողը Պաշտպանի հետ ռազմի մեջ էր, կռվի մեջ էր, նույնիսկ գրավեց միջև Ավադան քաղաքը, և պարսիկները այդ ժամանակ մեծ շամիներն էին, ինչու, որտև քրիստոնեությունը երբ որ բերին, պարսիկներին մեր հետ շամացին։ Ուրեմն ինչպես կարող է ժողովուրդը ընդունի, երբ որ դու ասես սա պարսիկ է, եկել է քեզ տրոն է տալիս, ուրեմն պետք է ասի Պարթև, ժողովրդին խափի, և այդ Պարթևները, այսպես կոչեցյալ Պարթևները, Փասավները, դրանք միջև վերջ էլ իրենց ավելի բարս էին դասում, քան հայ ժողովուրդը, որտև եթե դուք նայեք Մատյաններումը, բոլորը իրենց Պարթև կոչումը տնում են, Սահակ Պարթև, եղբայր, այդ գործ, այսինքն իրեն ավելի բարս է դասում ազգային տեսակետից, քան հայը, և դուք անդրադարձեք, եթե անդրադառնաք մեր գրապարյան Մատյանների մեջ ներսպնդեք, սրանք բոլորը կանդրադառնաք, միայն խոժորացույց պետք է ունենաք, փոքրիչ բանանեք, սա կուզեի մեր ժողովրդին գիտնար, որ Պարթև գոյություն չունի, Պասակ բառն է, որ մեկ տոհմն էր Փարսերի, սա կարևոր է, մա ասենք մեր իսկական նյութի, որ ավեստան է, տեսեք ամենահետաքրքիր բաների մեջ ավեստան օրիգինալ վանա լճի արարումն է,
շատ հետաքրքիր դիցաբանական մոտեցում ունի։ Ինչ հրաշալի է ձեր պատմությունները։ Օրինակ մենք հայերս ունենք կենաց ծար։ Պաշտաստանը ես կարող եմ ասեմ, որ հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք թիզ ավթիզ պտտելեմ։ Նոման բաներ դե։ Որ երբ մենք ման չեք հանդիպում այնտեղ կենաց ծարի մասին, բայց հայերենում միշտ կենաց ծար հանդիպում եք։ Եվ հետաքրքիր սա է, որ արևելքի մեջ կենաց ծարը ներկայացվում է Վանալեջի մեջ։ Ուրեմն նախ Վանալիջը ինչպես ստեղծվեց։ Ուրեմն Տիր Աստվածը ապաուշա վիշապի դեմ դևի հետը ռազմի մեջ մտեց, երեք օր երեք գիշեր կրվեցին, Տիր Աստվածը հաղթեց, հաղթելուց հետո 10 օր ու 10 գիշեր ազրև տեղաց։ Երկրորդ անգամ նորից նույն կռիվը սկսվեց, Տիրը և ապաուշան նորից երեք օր երեք գիշեր, Տիր Աստվածը հաղթեց, նորից 10 օր 10 գիշեր ազրև տեղաց։ Եվ երրորդ անգամ նույն ձևով, ուրեմն այդ անձրևի հետևանքով հեղեղը բարձրացավ։ Այն ինչ որ չար էր, հայոց աշխարհիցը ոչնչացրեց այդ հեղեղը։ Եվ եկավ հավաքվեց վայ ու քամի Աստվածը, բոլոր այդ ջրերը հավաքեց և Վանաձորը ստեղծեց։ Տիր Աստվածությունը, ուրեմն բոլոր բույսերի հյութը, այդ անձևի հետը խառնելով տեղացեց այդտեղ և կենաց ծառը Վանալիջի մեջ աճեց։ Կենաց ծառը բոլոր աշխարհից 10,000 բույսերը, բուժիչ բույսերի ծնում տվողն է և իր տերևը ով օրուտի ամահություն է ստանում։ Այդ ամահության այդ ծառի վերաբերյալ, իհարկե ծառի անունը Ավեստայի լեզվով գայո քերենը, այսինքն կիանք պարգևող, կիանք տվող։ Մենք տեսնենք այս կենաց ծարի մասին Հայաստանի Վանալեջի մեջի, նույնիսկ Գիլգամեշի էպոսի մեջ գոյություն ունի, որ Գիլգամեշը, գիտեք, Գիլգամեշը երեք պատում ունի, բաբելականն է, սումերականն է, ուրեմն այդ պատումների մեջ է Գիլգամեշը գալիս է, մեկի մեջ է Մաշ ուսարում, որ Մասիս, Մաշիս սարն է, ասնում է, մյուսը Տիգրիս Եփրատը վեր է գալիս, ուրեմն 12 ասպարես խավարից հետո հասնում են Աստծո այգի, այսինքն Հայաստան, և դարպասի մյուս կողմը ծովի ափին, այսինքն Վանալեջի ափին, Սիդուրի Սուրբ Կինը այնտեղ է, որ ցույց է տալու Գիլգամեշին օտապշտի մի ճանապարհը։ Եվ ինչու է Գիլգամեշը ուզում գնա, որտեղ արև Աստծուն է դիմում, արևին այդ լեզվով ութու են ասում, ասում է ութու, ինչպես կարող եմ ես, որ մահ կանացեմ քո աչքերի մեջ նայել, այսինքն արևին չի կարող նայել, ես ելում եմ հավերժություն ունենալ և գնում եմ և ութուն, այսինքն արև Աստվածը իրեն ճանապարհը ցույց է տալիս։ Սա բայց շատ հետաքրքիր, նույնիսկ Ալեքսանդր Մակեդոնացին 245 թվականին մեր թվականից առաջ գրվել է հենց հունարեն, Ալեքսանդր Մակեդոնացին հավերժություն փնտրելու համար Հայաստանի ճանապարհը վերցրեց, գնաց Հայաստան։ Դեսեք, մենք տեսնենք, որ այն ինչ որ իսկապես հնում գոյություն ունի, այդ լեռնաշխարհից է սկսել։ Նույնիսկ ջրհեղեղի պատմությունը, այդը նախատիպն է այս խնդիրը, որ եթե հետաքրքիր ասեմ, ուրեմն այս շրջանի թագավորը Յիմա էր անունը, իհարկե Արամազդը Յիմային ասում է, ես քեզ թագավորություն կտամ, այս ժողովրդին թագավորիր, ասում է ես թագավորեմ, Յիման պարսկերեն Ջամեն արեն, ուրեմն Յիման մեծամեսների ժողով է գումարում Որոտան գետի ափին, և Արամազդը Աստվածների հետը գալիս է մասնակցում այդ ժողովին, իհարկե ժողովի վերջումը Արամազդը Յիմային ասում է, որ սարսափելի ձմեր է գալու,
բոլոր անկեթաները, որ լեռներում են, կոչանան, բոլոր անկեթաները, որ ծորերում են, կոչանան, բոլոր անկեթաները, որ դաշտերում են, կոչանան, մեկ հատ մեծ ապաստարան սակի, ապաստան բառը այդտեղ կոչվում է վարան, մեկ ասպարեզ լայնքով, մեկ ասպարեզ երկարությամբ, մեկ ասպարեզ բարձրությամբ, իմ առավարությունների հարկ ունի, և իման այդ ապաստարանը սարկում է, և բոլոր այդ լավ սերունդից տանում է այնտեղ, և ամեն 40 տարին մեկ օր է ներկայանում այնտեղ, և այնտեղից երբ որ ծմերը ազդում է, ժողովրդը դուրս է գալիս շատանում է, հիմա մենք ճիշտ այդ տեսնում ենք, երբ որ հայկական լեռնաշխարհի ցեղախմբերը շարժվեցին դեպի հարավ սումերները, դրա համար էլ հիմա արևելյան մեջ գոյություն ունի խնդիրը, կներկայացնեմ իհարկե. Ուրեմն սումերը հարավային շրջանում է, ծմեր չկա, այնտեղում ինչ պետք է այդ ավանդույթը եկել է իրենց, ձյունն ու սառնամանիքը փոխեցին ջրի, լսեք, ապաստարանը վարան նոր, չնչին փոփոխությամբ, ուրեմն բայց այնտեղ բոլորին կոտորավ, այստեղ ոչ, իսկ ինչպես էլ այդ տոհմերը գնացին հարավ, ուրեմն յանը 300 տարի երբ որ ժողովրդին թագավորում է, ժողովուրդը սկսում է շատանալ, և Արամազը իրեն հայտնում է, որ արդեն ժողովուրդը շատացել է, տեղ չկա, իհարկե Արամազը իամին որպես թագավոր տվել էր մեկ հատ ոսկե նշան թուր, և մեկ հատ էլ ոսկե նշան ոսկե խոպ, գութանի խոպ, խոպ ճիշտ բառը չէ, ասում է խոպը խփի գետնի մեջը դեպի հարավ, ճղճեր ու գնա և թուրով խփիր, և երկիրը կմեծանա, ուրեմն նա դեպի հարավ է գալիս, նենց մտքերն առաջանում քու ասածի, խոսի ես էլ կասեմ, կասես վայ, ուրեմն 600 տարի ասնում է, նորից ժողովուրդ շատանում է, Արամազ Աստվածը պարարիչը յամին ասում է, որ հիմա ժողովուրդը շատացել է, տեղը փոքր է, խոպը խփիր, ոսկե խոպի գետնի թուրով դեպի հարավ գնա, և մեծ ասում, ուրեմն գնում է, այս անգամ 900 տարի հետո նորից երում է, նորից նույնը կրկնվում է, սա լրիվ ցույց է տալիս ժողովրդի տոհմերի գաղթը դեպի հարավ, շարժը դեպի հարավ, այդ հարավի ժողովուրդը ովքեր էին, այսօր մենք նրանց ասում ենք, որ ինդոիրանյան ցեղախմբեր կամ արիական ցեղախմբեր, հենց մերոնք են եղել, ուրիշ դեր, իսկ այն ձմերը, որ ներկայացվում է ավեստայի մեջը, այստեղ ես լոկ մեկ հատ ենթադրություն եմ արել, տեսակետ եմ ասում, որ դա շատ հավարակվար աղերսն է 10,000 տարի առաջվա սառցադաշտային շրջանի թխիկյա, այնց հետ էի ուզում այն, սա այդ դրանք պատմականորեն, որ դևերից սառցակալում ա սկսվել, և արդեն ես շարունակը միքիչ, որ լսում էի, ժամանակագրականով համընկնումը համաշխարհային սառցակալմանը, երբ որ սառույցները, այսինքն հյուսիսային Հայաստանից մարդկանց, որը դու պատմում ես, հրեցին դեպի հարավ Շումերիա, հրկությունը այդտեղ էր, հետաքրքիրը գիտես ինչ ա ուղի, որ ինչ որ ասում ու քեֆս գալիս ա, հայկի վերադարձը դեպի հայրենիք, դելի հակադրությունը, եսի սրա հետ ա կապված, դես չի տետեցը, այսինքն ինչպես եղավ, որ հանկարծ հայկը, որ ազգական էին, և ասես վերադառնում են դեպի հայրենիք, սրա հետ ա կապված, այսինքն ես հյուսիսից հարավ 900 տարի, հետո ասում ա լավ ա, հետանք մեր հայրենիքը, էն էլ ասում ա թե ուր ես հետում, բան հետը կռիվ նետով խփել բան, հլո ես ձեր գրածի մեջ սաղ իրար է ցեմենտվում ա, թող մեր բան ասեմ նախքան տան, առաջին յամին Աստված խպարենան, մի րոպե կայանը, ընդհանուր կայանը հիմա կանջատվի, մեկ եկեք ընդհատենք, մենք էլի կխոսենք, բայց կայանը կգնա վերականգնման, հետո կվերադառնանք, խնդրեմ.
Ժառանգով գիշերի միացիք տեսա, նրա ծերեցիք տես կով ես նամանտա, նայիր անուշիք բույլովի մոտին կերե, հեմոս նրան սիրեցի ես էր դիմադա. Putin Nisan dimetek inç David Arapetyan'ı. Hametek Putin Nisan dimetek inç Evlin Jaketi. Hametek Putin Nisan dimetek Edmond Bagdasaryan'ı. Hametek Putin Nisan dimetek inç Edna Kerkofin. Hametek Putin Nisan inin anonis Kristofor Kasancan'ı. Hotel Nisan 3333 Hotel Boulevard Lock of Santa. Բարև հեռուստացրագիրը ներկայացնում է Հոբերյանական համերգ նվիրված Գուսանական երգի մեծ վարպետ Վաղարշակ Սահակյանի ծննդյան 100-ամյակին, մասնակցությամբ երգչի զավակներ Նունե Ավետիսյանի և Համբարձում Սահակյանի, մենակատարներ Ֆլորա Մարտիրոսյան, Ռազմիկ Մանսուրյան, Հերմինե Ամիրյան, Արմեն Հովանիսյան, Ցալբի Մայլյան, Կարեն Ավետիսյան, Էռնա Համբարձումյան, Աշոտ Աբովյան, երաժշտական մասի ղեկավար Միքայել Ավետիսյան, գեղարվեստական ղեկավար Սողոմոն Ավետիսյան։ Համերգը տեղի կունենա նոյեմբերի 5-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս թատրոնում։ Ապահովեք ձեր ներկայությունը այս բացառիկ հանդիսությունը։ Համերգի գլխավոր հովանավոր Հայ Ավտո։ Մանո բեյսլայն։ Yes, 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 yes. Man, I'm craving some Korean barbecue. Burritos, dog. Shish kebabs. Relax, I got just the place. California Dreaming, restaurant specializing in Armenian, American and Mexican food. Open 7 days a week from 6 a.m. to 8 p.m. We also provide full service catering. Հարգելի հեռուստադիտողներ, առավոտը շարունակում ենք մեր հաղորդումները, այսօր Արտակարգ հետաքրքիրը, ուրեմն Լոս Անջելոս Իրանայի միության սրահում, կերևը արդեն պաստառի վրա, կիրակի օրը սեպտեմբերի 17-ին, կա մի հատ հետաքրքիր հանդիպում, նվիրված պատմաբան Հովիկ Ներսիսյանի գրքին, հայկական լեռնաշխարհը, ըստ Զրադաշտն ու իր ավեստան։ Շատ գաղտիկներ է բացվում, կապված հայերի, Հայաստանի, Զանգեզուրի որոտան, պարսկահայկական հարաբերություններ, կարճասած քրիստոնեական արշավանքը Հայաստանի վրա, որը կատարվեց 301 թվականին, իր 1700-ամյա գաղափարախոսությամբ կարծես այսօր պատին է դեմ առնվում այս աշխատություններով։ Այսինքն ոչ թե բամբասանք, ինչ-որ սպառնանք, թուլություն բան, այլ պատմություն, որը բացվում է Պարսկաստանի զրադաշտական կրոնի դռներով, որտեղ հանկարծ հայտնվում է, որ այդ ամենը հայկական մշակույթային հարստություններ են, որոնք որ երբ որ անտեր մնացին, այսինքն կամ կործանվեց, կամ եկավ Գրիգոր Լուսավորիչը անագի որդին, Խոսրովի սպանողի զավակը եւ այլն, լավ տեղերը պատմությունից հանված է։ Այսինքն մենք այսօր 1700 տարի պաշտել ենք մի գաղափարախոսություն, տեսություն եւ այլն, որը Հայաստանը մուծել հանցագործ, հանցագործի զավակ, որը սպանել է թագավորին։ Միայն այդ հոտվածը, թագավորասպան լինելու հոտվածը, եթե հանկարծ գլուխներդ բռնեք, ես մտածեք, ասես ինչ ենք արել, այսինքն դավաճան ժողովուրդ, դավաճան ազգ, մոռացաք ու թագավորից սպանողին, եւ այն այնպիսի բարեր կան, որ ուղեղը կխառնվի, հետո դոնդողի կվերածվի, եթե այդ գծի վրա է դա, ասում ես չէ, ոչինչ, թող սպանի մեր հորը, մեր թագավորին, բայց մեզ մեր ձեն չես անում, այսինքն խավար, ատամների կղճտոց, տառապանք, խափեություն, դավաճանություն, այս ամեն այս կետի վրա կա, ոչ մեկս ուշադրություն չեն դարձնում, որովհետև հավես չունեն, որովհետև
խավարից հետո չգիտենք որ կոմ կգնա մեր մտածելությունը։ Այսպիսի հարցեր կան լիքը։ Դեն հրել քրիստոնեությունը չենք կարող, որովհետև ամիջապես Եվրոպայից կթափանցի բողոքականությունն ու կաթոլիկությունը։ Մերը հազիվ պիտի կարծենք մեր օրթոդոքսին, որ հանկարծ տեղը մի հատ ուրիշ տեսակի փշերով քրիստոնեություն չլծվի։ Այսպիսի վիճակա։ Բոլորը չես կարողանալ, ատամները ծրած, աղանդներն ու բաները սпасում են, թե հենց քրիստոնեությանը կպեք, տեսեք ոնց են գալի։ Նստու ես անգամ, եթե միջև քուրս կտանք, թաղվե կեղտի մեջ, ասում միջև կոկորդը կթաղեմ, ույս անգամ չմտածը։ Հիմա մեր մտածողությունը էս է, բռնելա։ Եթե քրիստոնեությունը, որ այս պատմությունը ունի, այսինքն թագավորած սպան մի հատ իրադրություն, ուր գնանք կեղտնել բոլոր կոմերից 10 մտնոլորտ ճշմամբ ճնշումը, անիվը, այսինքն դուս հանեցիր, թե չէ, եկեղեցի գալու եմ մտնես նոր փորձանքը։ Հիմա մտածում եք, ասես ինչ անել, բռնել գիտության ճանապարհը, աշխարհաճանաչության ճանապարհը, մի պահ դառնալ աթեիստ, աթեիստ, քշել բոլոր կրոններին, հետո նրանց հետո ասվիճոր ժամանակ մտածող հայեր ասեն, փախան սախ կրոնները, ասում ես հա, Եհովա, Մեհովա, դա ցատկող, թրճող, ագրավի միս ուտող, չկան էլ, ասում ես չկան, ասում ես դերեք մտածենք հլի ինչ անենք, նոր հանգստանանք, այսպիսի վիճը, հիմա թե ինչ կորոշվի, ասենք, ոնց կորոշվի հայ միտքը մտածող, որը արդեն մշակույթի դեր ունի իրա տանելու, գտնելու, հայտնաբերելու, համաշխարհային դերի բանի մեջ ունի, այս երևույթների վրա թե ինչ գլուխներ պայծառ կթրչեն կամ կտարակվեն անհայտը, բայց այսօր նստած են մեր հետ մարդիկ, Հովիկ Ներսյանը, Հրաչ Վարդյանը եւ պատմաբան դոկտոր, այսինքն սրանցից ենկոմ աշխարհ չկա, կա, կա, այսինքն պատմաբան եւ այսինքն մեր պատմության մարմնի բժիշկ եւ մարմնի բժիշկ։ Ես էլ ձեզ առավոտները միշտ երկրագունդը կարմիր պտտասնող վրեն առավոտ կրող, ուրիշ բան չկա։ Խոսքը հիմա մենք ժամ ունենք, վերադառնում ենք դա, պարզապես մտածեք էլի, երբ որ մտածում եք, որոշում եք կայացում, երբ որ հասկանում եք, որոշում եք կայացում։ Ես ձեզ պարզ ասեցի, ես չասեցի քրիստոնեությունը կարող եք հալածել, չեք կարող հալածել, որովհետև նա մի քանի շերտեր ունի եւ մտածված է 1500-700 տարի առաջ են մեզ արդեն խելքները սկերը, այսօր մեր միամիտ հալով մենք կարանք դրանց դեմ կանգնենք, 3000 ձեզ բացատրեցի, որ կարող Հովհասապյանի Արարատ բարձանալու պատվազրկումը ինչ ձևով են կատարում, բա մենք 30 տարի առաջ այդքան խելոք էինք, որ էդի հասկանայինք, այսպես մեկը ասենք 6 հոգի են բարձացել, գիտեք դասախոսներ են բար, եղավ 7, այսպես կկլ դա, այսել այդպես է, այն նկարն է սա, որը որ ես ձեզ ասում եի, ռազմիկը Էվերեստի վրա է, այն որ ասում եմ, այդպես է, թիկուկի վրա ծածանվող այդ փոքրիկ դրոշակների վրա գրված են աղոթքներ, որոնք ստորոտում հատուկ կրոնական ծառայություն կա, միգուցե նաև զրադաշտի հետ կապված, որ կարոյին պաշտպանում են դրանք, որովհետև սարը մահացու է, սարը մահացու է, եւ այդ դրոշակները պետք է ունենան անպայման, որի վրա գրված են աղոթներ նվիրված սարին, բնությանը, աուրան եւ այլն, որպեսզի չմահանա մարդը, որը բարձացել է այնտեղ, եւ ձերքին այն դրոշն է հայկական, որը Արարատի վրա, այս դրոշն է, որ բոլոր լեռնագագաթների վրա տարածվում է, սա 9000 մետր բարձության վրա է գտնվում մոտավորապես, առավոտյան ժամը 6:15 է, նույն ժամանակը ինչ որ կարոն ոտքը դրեց Արարատի վրա, Էվերեստի վրա է սա, եւ մայիսի 30, ես էլ իմիջանալս որպես քաղցրավենիկ ձեզ, սա էլ ինքը, ուրեմն հա տեսեք էսա մեր վիճակ, առանց վախենալու քանդեք եկեղեցիները, չէ, հալածեք տերտերներին, չէ, կաթողիկոսի միրուքը ներկել սև չէ, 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 բայց ինչ անենք, մտածեք, ինչ անենք, ժամանակ մի քանի բան անց, հիմա գնացեք ձեր գործի, ինչ բան ժամանակ մի քանի բան անց,
Arachin dosit hantsakgorts ta vochragorts hantsakgorchi amen vakarva hantsakgorts bas va voch irel ay jovki antep Grigori Kopits asik tsayragun hantsakgorts no voch ir meghanere voch chatsel vochragortsutyuner եւ դրա հետեւորդներն էլ չեն կարող դա հերքել իսկ թակավորին սպանել ինչ հանցագործությունը թե ոչ էլ է ոչ հիմա ես թակավորական չեմ ես թակավորի հակառակ եմ միշտ ուրեմն երբ որ բանը որ մենք չենք շնասիկ այստեղ այն պարսիկները որ թողեցին Պարսկաստանի իսլամից հետո գնացին հասարվեցին Հնդկաստան դրանք դրանց կոչվում են պարսիկներ եւ դրանք բայել են զրատաշնականությունը երեք գիշերին տրենդի վրա կարդում էի որ գրել են այնքան դամեն 2000 հոգի ավել չեն մնացել քանի հոգի 2000 հոգի ավել չեն մնացել եւ իրար հետ են ամուսնանում դրա համար են ցեղն է գենետիկ ճանում հա գենը ճանում է ճանաչում բագին գեներ ունեմ մյուս հարցը որ եկեղեցին քանդել է մյուսները որ հիմա ասացի հիշեցի դրանք Պավլիկյանները Հովիկը 5 հատ գիրք է գրել։ Առաջին 3 պետք է բերեր սա ցույց տայ, բանը չի ճարվում այլևս։ Իրան էլ ճունի, հա։ Թորան մոտ։ Մեկ հատ ունեմ, ամեն մեկը թորանս մոտ է։ Ուրեմն Պարտիկյանների շրջանը ցախողեց, թոնդրակեցիներին ցախողեց, դրա մասին իմիջայլոց ով որ չի կարտացել թող Վահագն Դավթյանի թոնդրակեցիներ պոեմը կարտա, այնտեղ ինքան եղեցիկ է նկարագրում։ Կաթողիկոսի հետ սմբաց զարի ավանցին որ վիճում ասում է, այդ քո ոսկի ապաները ապարաճային ասում են զապիգանները որտեղից է սկրել թե ոչ ռամիկի քրտինքից իսկ դրա մասին քննադատում է այսպես պոչեցիալ ոբն պատինի խմպահիր Պողոս Սնապյանը հայատյաց արևելա հայը յութան ատող մի անհատ որ ասում է տա կոմունիստական հակումներով գերել նրանց կողմն է գրած բայց ճշմարտություն ուրեմն Տայն խաչացեց։ Մյուս բանը որ ուզում էի հարցնել հովիկից խոսում էր յամի մասին, որ պաշտերոն դա հավամ ջամ են ասում, ջամը, այո։ Ուրեմն դրան Աստված շնորհեց այն լուսապսակը, որ Քրիստոսի գլխին տեսնում եք, է։ Այո, այո, այո։ Դրան պաշտերոն բաղդավերն է ճիշտ խվարենային ասում, չէ՞։ Հետո դարձավ դա այդ խույրը կաթողիկոսների։ Դրան ինչու Աստված դրանից արավ խվարենը սուտ ասած արավ, չէ՞։ Ամեն թակավոր որ սուրտ են ասում, անհատ դեր կան թակավոր դեպի ծառում է, չէ՞։ Երկու խնդիր եմ ունենք, ինձ հիշեցեք, եթե մոռանում եմ, խավարենա։ Մոռանաս, ինչու մոռանաս։ Հիմա։ Անտարապես առաջի անգամ, երբ գրի առնվեց, պահլավական տարերով գրվեց Հայաստան, եւ այդ տարը, որ խե եք դուք արտահայտում, 4 հնչյուն ունի։ Ես տարը ես է գրվում, Ա, Ա, Հ, Խ։ Ուզմս ես ես հուրը նակ է, թե։ Դա հուրն է, հուր բարը, այսինքա առաջչան նվեր։ Այո։ Ես չի գիտեմ, կարծեմ ես թելևիզիոնով արտահայտվել եմ, օրինակ համար մենք ունենք անունների մեջ հրահատ։ Երեխան ծնված է, բարուրի մեջ է, կոնդաղի մեջ է, իրան հրահատ, հրահատ այսինքն կրակ է կտոր, չէ, այդ երեխային կա չտանուվը չշացել է, շաժուն չունի, դա առաջչան նվերն է, հուր բարը այն ջերմությունն է, կրակ չի նշանակում, այսօր մենք բարերը լրիվ, սխալ մենք ամառաջով ենք սկսել գործածել, էներգիայի, փաուրի բաղադրած, հուրը այն ջերմությունն է, այն տաքությունն է, այն կրակն է, որ մեր մեջն է։ Դա առաջչան պարգևն է։ Դուք մեկ րոպե անդրադարձեք, երբ որ այդ առաջչան պարգևը մեզից առնվում է, այսինքն մենք մեռնում ենք։ Այդ դրան այսօր հոգի ենք ասում։ Այո։ Միշտ հուր բառն է։ Հայերենում է հին ժամանակ, դա փառնակն է։ Դեսեք, Ավրամազդայի պարսկական քանդակների մեջ, Դարեհի քանդակի մեջ ամենաառաջինն է, որ նայում եք,
այդ թևերով ավրոմազայի քանդակը չէ։ Եղբայր, դա պատկանում է 6-րդ տարին մերթվարքից առաջ։ 9-րդ դար մերթվարքից առաջ մենք դա ունենք Հայաստանի տարածքումը փառնականունով։ Լսեք, կամ Սիմահավք բառը, որ մենք ունենք, այդ հսկա թռչունը, ատեն թռչուն ունենք, Սիմահավք, Սիմահավք ունենք, ասիկան Սիմորին ասում դրա, որ դա հենց Վանա լճի կենաս ծառի վրա էր իր բունը, հեքիաթների մեջ, որ կա դրանք են, այո, և արեսայի մեջ տղամ ներկայացում է այնքան մեծ էր, երբ որ թռչում էր, իր շուկը սարերն էր բռնում։ Պահլավական գրականության մեջը մենք հետո տեսնում ենք Խութայի նամակի մեջը, որը Ֆերդոսին օգտվեց Խութայի նամակից շահնամեն գրեց, այնտեղ մենք տեսնում ենք, որ Զալին, այսինքն Ռոստամի հորը, երբ որ ծանվեց, այդ Սիմահավքը տարեց, պահեց, մեծացրեց և հետո բերեց, լսեք, Սիմահավքը ուղղակի մեզնից հայերից վերջին, Սիմը նույնը պահեցին, Հավքը թռչուն, մորղ բառը, պաշկերենի մեջ մենք տեսնում ենք Սիմորղ ակրած, շահնամի մեջ Սիմորղ ակրած, Խութայի նամակի մեջ պահլավերնով Սիմորղ ակրվում, եղբայր դա հայկականը, ես գրքի մեջ տրամ նկարը ուրարտական շրջանիցը բերել եմ, արցանն ունենք, պատկանում է 9-րդ տարի մերթվարքությունից առաջ, այնինչ որ մերն է եղել, մեզից վերցրել են, հետագայումը դժբախտաբար բոլոր մեր պատմապանները, բացառությունները հարգի են, մեր գիտականները աշխատում են ամեն ինչ ցույց տալ, որ մենք ուրիշից ենք վերցրել, պարսիկներից, հույներից ենք վերցրել, այսինչից ենք վերցրել, միշտ մենք տեսնում ենք ուղղակի այդ լեռնաշխարհից ներկապացել Արտաշիր Սասանի ժամանակ, այո, ամբողջ բաները գրեցին իրենց արվեստային մեջ, որպեսզի իրենց դարձնեն հայրենի։ Արտաշիրը, երբ որ թագավորության գահի որ նստեց, շապուրն էր, իր մոգպետ Գրթիրին հրահանգեց, որ ավեստան գրի արեք, մինչև այդ կրսքից կուրս էր փոխանցվում, բանավոր էր դա, բանավոր էր, գրավոր, բայց արտահայտությունը կրսքից կուրս, այսինքն շնչառ պատմությունը վերանացի, այո, ուրեմն նա եւ իրեն հրահանգեց, մենք տա ունենք պահլավերնումը դինքերդի մեջ գրված ուղղակի, այն ինչ որ մյուս կրոնները ունեն, ասեմ դինքերդ միջև շատ կարճ, դինքերդը պահլավերեն ամենամեծ մատյանն է, որ կարող ենք ասենք մեկ հատ համայնագիտարան է զրադաշտականության, այնտեղ ուղղակի իրենք են գրել պահլավերնով, իրենք են գրել, որ հրանգում է այն ինչ, որ մյուս կրոնների մեջ տեսվեք, լավ է, վերջեք ավեստայի մեջ տրեք։ Քանի հազար բարոնի տա, 169,000? Հարվա, իմոտ 170,000 բարոնի, հսկամ եք բան է, սեք, հետո մեր գիտնականները գալիս են ասում են, եղբայր մենք դրանցից ենք վերցրել, միշտ իրենք ասում են մենք վերցրել ենք մեր հարևաններից, հնդիկներից, հույներից, օրինակ համար Անահիտ Աստծուն, ես նախապես Անահիտի մասին գրել եմ հայկական իր պատկանելությունը, այստեղ մենք շատ բան խնդիր ասեմ, հենց ավեստայի մեջում, հենց ինքը զրադաշտ է ասում, երբ որ Գոշտաս թագավորը ուզում էր հայերի թագավոր Արեջասպայի հետ տրվեր, Անահիտ Աստծուն դիմում էր 100 ձի, 1000 երինջ, 10,000 ոշխար զոհաբերեց, որ կարողանա հայերի թագավորին Արեջասպային հաղթի, սա պատկանում է 745 թվին մեր թվարկությունից առաջ, ուրեմն նախքան զրադաշտը Անահիտի պաշտամունքը Հայաստանում գոյություն ուներ, Պարսկաստանում մենք չենք հանդիպում մինչև Արտաշիր 2-րդ հախամանեշու ժամանակ, այսինքն մոտավորապես 370-ական թվականին մեր թվարկությունից առաջ, նա Անահիտի, Միհրի, Տիրի ազոցությունների պաշտամունքը ներմուծեց Պարսկաստան, Անահիտի համար 2 մեհյան սարքեց, մեկը Շուշում, մեկը Չանգավարի մոտը, լսեք, դեռ կա չանգ չի կա,
ես իր թանգավարինը որ գնացի թանգաս է բաներ սյուների կարեր են գացեր, բայց հետո պարսիքները տա բաներիցին, վերանորեքեցին և իմ այդ կա, և իր սեպագրերը նույնիսկ են իմ կարծում եմ առաջի երկրորդ գրքի մեջը, նույնիսկ առաջի սեպագիրը պաշկերնում է երբ որ գրվել է Անահիտի և Միրի անուն կա բերել եմ ենտեղ, որ սա պատկանում է 370 թվին մեր վարկշինց առաջ, եղ բայ 740-ին մեր պաշտում էր Հայաստանում, նախքան տա պաշտում էր։ Դրան հետո կարան Հունաստան, ասմեն իմա հունական բանա եղել Անահիտը։ Չէ, նա հունականը որ դարսին ասեմ, Քրիստոնից հետո մեր մատենագրերը որպես Անահիտին նվաստացնեն, նրան ներկայացրեցին հունական Աֆրոդիտեի նման, այսինքն սիրված, միշտ Անահիտը հավերժ կույս էր, և մենք տեսնում ենք, երբ որ 340 թվականից մեր թվարկությանից հետո որոշեցին, որ Անահիտին ոչնչացնելու համար կին պաշտամունքային բանսարքել Մարիամին բերին մեջտեղ, Մարիամին սկսեցին կոչել հավերժ կույս, երբ որ մի քանի զավակուն ինչպես հավերժ կույս, Անահիտը կույս էր, կույս էր, զավակ չուներ։ Դրա համար կնպան ասեմ եստեղ, ձևակը շատ գեղեցիկ նկարագրում ասմա, Հիսուսը հերեց ասմա Անահիտի տեղ դրեց իր Մարիամ մորը արդյոք ամոթով, թե իրոք որպես կույս, ամոթով որ գրումը հաստում այն եզրակացիան, որ Մարիամ կույսը ամուսնացավ, ոչ առանց ամուսնանալու Հովսեփի հետ, ծնեց Հիսուսին, դրա համար շատ գեղեցիկ ձևով նկարագրում է դա։ Բայց ժողովուրդը տեսեք, նորից Անահիտա տեսնում իր, մեջ ասեմ ինչու։ Այո, տեսնում, բայց դու մեկ րոպե նայիր, մեր եկեղեցիներում, երբ որ Մարիամ Աստվածին նկարը կա, մոմ է վառում, չէ, մեկ րոպե ուշադրությամբ նայեք, տեսեք, 95%-ը կանայք են մոմ վառում Մարիամների համար, նույնը որտեղ Անահիտը մաքուր ծննդաբերության օգտում է, և բոլոր կանայք իրենց մորած ստանելով մար Անահիտի համար էին մում վարում։ Հա, այդ ակսքին է, այդ մնացել է գենի մեր։ Այդ մնացել է մեր, ու մենք ուրիշ պան ասեմ, մենք ունեինք մեկ հատ հերոս, ուշապակաղ, Գիսան է անունով, եկեղյաց կավարումը քարք է լեռան վրա, իր Մեհյանն էր, որ գրիքորը երբ որ գնաց ավերեց, իհարկե կռիվ ու բան ու համեն է, դեպս ավերեց հետո տա ներկայացրեց որպես Սուրբ Կարապետի վանք, Իննակյան վանք։ Իննակյան, ուրեմն այդ վանքը մուրադատու էր Գիսանին նախապես, Գիսանին վիշապաքար էր, իհարկե Ավեստայի մեջը կա, ես տան գոլոր կնշ բանկանեմ, Ավեստայի մեջը տան ներկայացնում են երեք անունով, անունով ոչ, ածականով, պրոնում, առաջինը Քարեսա սպա, այսինքը Քարեսա վիշապի սպանող, երկրորդ ածականով, որ հիշվում է Գազավարա, այսինքը մեծ գործ, մեծ մկոնդ ունեցող, և երրորդը Գայսու, այսինքը Գիսան է, լավ, մեր կարկե դերան վրայի բանը Մեհյանի Գիսանի Մեհյանն էր։ Ասա Գիս ինչ է իրը։ Գես այսինքը մարդ, երկար մարդ, ծամ։ Գիսավոր աստղ, որ ասում են Գիսան։ Այո, այո, իմա։ Երկար մազ ունեց։ Ինձ դասեք, նույնիսկ հովհան Գիս ասա ինչ է։ Գիսը պարսկերեն ախեր։ Հա, բայց չէ, պարսկերեն հայերեն և այսեն։ Նույնիսկ մեր մատենագիրներից Հովհան Մամիկոնյանը նաս մասին գրել է, որ նրա հետևորդները այդ Մեհյանինը գեսք ունեին, գես էին պահում, դուք եթե անդրադառնաք, հիշեցու հանկարծ նյութը չփոխեմ, մի երեխա երբ որ ծնվում էր և երեխան շուտ էր մահանում, այս երեխային նվիրում էին Աստծուն և ղուլ էին կոչում, գոնե Պարսկաստանի գյուղերում ես տեսել ղուլ, մազերը չէին խուզում, այս երեխան միջ է մեծանար, այդ վտանգավոր տարիքը, որ ենթադրենք
այդ ընտանիքի երեխաները այսինքն մահացածի երեխայի փոխարեն ծնվածի մազերը երկար որ թողնում են թողնում են մինչև հիմա էլ կար ես հիշում եմ մեր ժամանակ աղջիկա ձևով մեծանում էր հետո նոր տղա էլ դառնում հետո խոզում էին խոզում էին այսինքն հա ուխտ էին անում այո ուխտ ուխտ այդ վտանգավոր տարին որ աշնում էր արդեն գիտեին որ բանա որտեվ էկրան նվիրում էին դիսանեին որտեվ դիսանեի այդ հերոսի վիշապաքաղի հետևորդները միշտ պետք է գեսպային ծամպահի ուրեմն այն ժամանակ երբ որ վտանգացել էր խոզում էին հիմա այդ ներկայացին որպես կարապետի բանկ սուր կարապետի Սրանց միջև 50 տարի առաջ հայ պահլվաններ, պահլվան են ասում, այսինքն լարախաղացները, ամբշամարտները, երբ որ ներս էին մտնում, նախքան սկսելը հողը համբուրում էին, ասում էին, «Յա Մշլ Սուլթան Սուրբ Կարապետ»։ Ճիշտ է, ես տեսել եմ դա, բանը։ Դա դիսանեն էր, Մշլ Սուլթան Սուրբ Կարապետ ինքը դիսանեն էր, որտեղ Մեյվյանը այդտեղ էր։ Լսեք, աշխատեցին քրիստոնյաները դա ոչ չասնեն։ Բայց ժողովրդի մեջ մնաց, այդ ինչպես սաշման ծրերը, մինչև 1880-ական թվականները, որ եմ է պատմագիր, որ եմ է մատենագիր, որ եմ է հայ, ոչ չգրես սամասին, ժողովրդը պահեց, 1885-ին Սևաստիանը դա գրի արեց, բայց հետաքիր այստեղ է, սանասար անում ենք հայերի մեջ չունեինք, Սանասար անունը սկսվել է հայերի մեջ 7-րդ դարից։ Մեր ժամանակ։ Մեր ժամանակ։ Արաբական։ Բայց նախքան դա ինչ է եղել սա անունը, որ թեքվել է Սանասար այլ է։ Գիսանեն։ Ես ինչ քեֆ եմ անում։ Ինչ Բաղդասար նա։ Բաղդասար այլ ոչ մի բան է։ Սանասարը Բաղդասար է Բաղդիկ դա է։ Չէ, որտեղ իսկական է Սանասարն է։ Ինչու՞, որտեղ Սանասարը հայոց թագավորի թոռներ ըստ պատումի։ Այո։ Մենք պատմականորեն գիտենք ամառնա իս սեպագրերի մեջ պատկանում է 1400 թվական մեր թվականից առաջ սեպագիրը ունեն։ Որ Ամենոֆիս 3-րդ փարավոնը Եգիպտոսի հայոց թագավորին դեսպան է ուղարկում եւ աղջկա ձեռքը խնդրում նույնիսկ դեսպանի անունը մենք գիտենք այսինքն խնամախոսի անունը գիտենք անունն էր Քալբայա եւ նրա աղջկա անունն էր Ծովինալ որտեղ թագարական դասը աստվածներ էին Կարծեք եք արդեն հնարավոր է Սասապով նայում եք որ ժամանակը չվերջանա անգամ։ Կարծեմ հայտարարությունների ժամանակով գնացինք հանգստի որից հետո կշարունակի։ Բայց հարգելի հերոստատի դողներ շարունակում ենք հաղորդումը ցավոք հայտնում ենք որ ժամ ու կեսն էլ անցավ այլ ժամ չունենք երկու ժամ եք գնում։ Ուրեմն Հովիկ Ներսեսյանի գրքերի գրի գիրք, հինգատ գրելա, այսի հինգերորդն է, գրածներից չունիմ երկու հատ կորան մոտա, կախնիկը պարզվեց, կարտասած դիֆիցիտային գրքեր ագրում, հիմա գրվելա, Զրադաշտն ու իր Ավեստան հետաքրքիր, Իրանահայ միության մեջ սեպտեմբերի 17-ին, ուրեմն ժամը 6:35, կիրակի է, հիշեք, սեպտեմբերի 17-ին, 326 West Wilson Avenue, Այստեղ ծվարել է ժամանակավորապես Իրանահայ միությունը լաս վարձ է տալիս, մինչև իրենց շենքը պատրաստինի, ուրեմն այստեղ սրահում ձեզ հետ կհանդիպի Հովիկ Ներսեսյանը գրքերի բանկ ունենակ, չէ պաշար, որպեսի ձեռք բերել, ուրեմն ձեռք բերելու համար գիրքը միայն կիրակի օրը սեպտեմբերի 17-ին, համեցեք նայեք, խոսքը վերաբերվում է գրքերի, Եմ մենք տարածվում ենք տարբեր կողմերի վրա, թե այս գիրքը ինչ նշանակություն ունի, ինչ բերդերի դրներն է թակում, ուրեմն ես գիրքը, ասենք Զրադաշտն ու Ավեստան, ես ձեզ բացատրեցի, որ պարսկական ճանապարհով հանկարծ հայտնվում է մեր հետ կատարված իրադարձությունների պարզաբանման թիկունքում, այսինքն սա առաջին լուրջ հարցակումն է, թե ինչ է կատարվել Քրիստոնեությունից առաջ ինչ ենք ունեցել
եւ ինչ է կատարել Գրիգոր Լուսավորիչը։ Այն ինչ որ մեկը խոսում հայոյումա բան չեն լսում այն մյուսը, բայց սա չէ, սա արդեն գիտական մոտեցում է։ Սա գիտական մոտեցում է։ Եվ հարց առաջանում է, որ մեր պատմությունը պիտի վերանայվի։ Ընդուպ մինչև զիպեր կոդի պիտի վերածվի, զիպեր նրանք, որոնք համբյուտերը գիտեն, 301 թվականից մինչև մեր օրերը, որտեղ քրիստոնեությունն է ապրել, դա պետք է սեղմվի։ Եվ դրանից մի բաժակ էլ, եթե ինչ-որ մի բան դուրս գա, դա դրվի ասի ահա ժամանակաշրջանը։ Խոսքը վերաբերվում է առաջ, այնտեղ, երբ որ անահիտներ, երբ որ վաններ, երբ որ թրջուններն էին, ավանդույթներ, երբ որ երկրի սառցակալումներ, երբ որ ամեն ինչն էր ճշմարտություններ, այդ ճշմարտությունների վրա է գնում պայքարը, խոսքը։ Հիմա ես ձեզ կմիացնեմ, բայց նաև ասեմ հետևյալ, լսում էի անընդհատ, լսում եմ, դեռ ուրիշ ասեմ, դեղ տվեք, բայց ինչ պիտի արվի։ Ովքեր են լսում մեզ այսօր, չգիտենք, բայց գիտենք, որ լսում են նաև նա, որը կասի, որ իմաստությունները սեպը սեպով են հանում։ Ցույց այ խելոք բան։ Այսինքն այն ինչ որ մեր մարմնի մեջ մտավ ուժով, ուժով էլ պետք է հանել։ Մեկ ուժ սեպ պետք է դնել ճեղքի մեջ, որպեսզի սրանից ազատվեր։ Եվ ավետարանի կամ հին կտակարանի մեջ մի նախադասություն կա, որը այսօրվա սերունդը, եթե խորը մտածի, ակն ընտական, ատաման ընտ ատաման, ահա մեր գաղափարախոսությունը։ Նրանք, որոնք քանդեցին մեր տաճարները, մեր մշակույթը հողին հավասարացրին, պետք է գտնել բայց եւ ատամի տեսակը, եւ աչքի, այսինքն մտքի զորություն, կամք, հայրենասիրություն, պետականակերտում, ամեն ինչ պետք է մտնի սրա մեջ։ Այսինքն այսօրվա խոսակցությունը, որ խոսում ենք, օթի մեջ չեն խոսում, որ հովիկներ Սեսյանը մի հատ կանանչ կազմով կամ կապույտ կազմով սիրուն գիրք է գրել։ Ստեփան Տոփիկյան դիզեմերը հերախոսենը բոլոր ճրակ։ Հիմա արդեն ճրակները վառ են։ Կան կամ բան ասեն։ Էս մարտի կան, որ հարց են տալիս, որ մենք ծվրվում ենք այսօր տարբեր նյութերի ընկնում։ Այս գիրքն անկան լայնացավալ է, որ կարող ենք ամեն նյութի մասին խոսել։ Ուրեմն խնդրեմ չվիրավորվեք, որտեղ մենք տարբեր դյութերի մասին ենք խոսում, այսպես էլ ստացվում է։ Իրավունց ունենք խոսած, ճիշտ չէ՞։ Կարևոր, հիմա թող լսենք։ Ուրեմն խնդրեմ, դուք եթերում եք, լսում եք։ Խնդրեմ, բան արեք, ծզից չէ, բարև չտակ, ժամանակ չվատնեք, ուղիղ գնացեք հարցերին, ձեզ ներկայացրեք առաջ, խնդրեմ։ Այո, այո, ուրեմն իհարկե նյութը ահավոր լայն է։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու։ Ավեստանը, ասա Ավեստանը, լսում եք։ Շնորհակալ մի հատ մարդ եմ, որ շատ մեծ հարցում եմ ձեզ, ձեզ բոլոր հարցատումները, եթե տարածենք ու բան ուզենք ապացուցել, ոչ մի բան չենք կարող ապացուցել հազարավոր միլիոնավոր մարդկանց։ Առաջին հարցը ես պատասխանում եմ, դա այն գեղեցիկն է, որ այդ ավեստայի մեջ դրված է։ Չկա ոչ մի բան, տեղագիտություն, իմաստություն եւ այլ աշխարհ ճանաչողություն, դա ինքն է մարդկության զարգացման մեկ։ Ամիջապես ամբողջ ժամանակահատվածում ոչինչ չի արել գիտության համար, ես կարող եմ փաստել, ոչ մի բան, ոչ մի հատ Արքիմեդ է տվել, ոչ մի հատ Միքելանջելո եւ այլ եւ այլ քրիստոնեությունը։ Զուգահեռ դրան, եթե մենք միասպանության ենք անցել, սա կարծեք թե մեր շնորհքն է, չէ՞, աստված ներդրելու։ Ուրեմն ես ուզում եմ մի փոքր քեզ այդ փոփոխություն մտցնել կրոնի մեջ։ Աստծո փոխարեն, եթե ասենք աստվածային, այսինքն դա ամենահրաշքն է բնության մեջ եւ մարդկության ձգտումը գիտության աստվածայինին հասնելու համար, ուրեմն բոլոր աստվածներին կցում ենք դուրս, տեսեք Մահոմեդն էլ ունի, չէ՞, մուսուլմանն էլ ունի, չէ՞, աստված, մեր աստվածը եւ նրանց աստվածը որևէ տարբերություն կա, բայց նրանց համար էլ, մեզ համար էլ աստվածայինը նույնն է, բնության ճանաչությունը։ Հիմա պարոն Ստեփանը մի հետաքրքիր բան արեց, եթե ամենք ես 1700 տարի սեղմենք, մի բաժակ բան կլսվի, թե չէ, այդ մի գեղեցիկ բան մարդկան։ Խոսքը մեր սև դարաշրջանի մասին է։ Այո, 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 քրիստոնեական դարաշրջանի մասին։ Ինչ որ մի բան կկ։ Հիմա մի բան ասեց, եթե սեղմենք մի բաժակ բան, ստացվի, թե չէ։ Չի լսում, մի սումաչ չի լսում, չի կարող լսել, որտեղ ինչ ա տալիս այսօր մեզ այդ
Քրիստոնյա ինչն է։ Ինչ ինչ կոնկրետ ինչ է տալիս։ Մարտյան առաջ հատամար ինչ է տալիս։ Ավիվել, անդել, գիրության դեմ է գնացել եւ այլն։ Բոլորը իրեն կարամած։ Իհարկե։ Հիմա բայց հարցը ինչ է խնդրեմ ասա։ Իսկ հարցը ինչ է հովիկին, հարցը ինչ է։ Հովիկին հարցը հետեւյալն է, որ բացահայտում է այդ ավեստայի, որ երեք այդ հիմնակարերը, որ դուք նշեցիք, առանց չարության եւ այլն, այդ երեք վարության հիմքը, որ այո, հիմնասյուները, մարդկանց զարգացման հիմքը, դա պիտի բացահայտի, ես դրամաս ավելի շատ խոսվի։ Այո, ավելի շատ պիտի խոսվի։ Ավելի շատ պիտի խոսվի դրամաս։ Իս մեր ծրոնի մասին ես ինչ-որ մայլ էլ չեմ հասկանում։ Հիմա եթե մեր ավետարանը տանք դարագործի, նրան քանի անգամ կարդալով կարող ենք ուղղել, քանի անգամ նա կարդալով ուղղի։ Նա ուղղող չի։ Ավետարան։ Ուրեմն այս ավետարանի մեջ այդ երեք հիմնակարերը, որ դրված է, արարքություն, զարգացում, դիտություն, աշխարհի տարածողություն։ Սա է, որ պետք է մատուցի մի քիչ դեմերը բացի։ Բարոն Օրիգի, իհարկե շատ է հետաձգություն արել, ուստի որ բոլորը իմանան կամազին, բայց հիմնականը այս բանն է։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ընդհանրապես ես աստվածաբան չեմ, որ գնամ փիլիսոփայության մեջ եւ այդ խնդիրները բացեմ ձեր համար։ Ես մեկ պատմաբան եմ։ Պատմական տեսանկյունից եւ աշխարհագրական տեսանկյունից ես ձեր սեմը դերդեմ։ Բայց այստեղ բացի այդ երեքը, որ ասում են բալի մտայնություն, բալի խոսք եւ բալի գործ, մեկ ուրիշ պատգամ էլ միշտ տալիս է, որ աշխարհում աս չարն ու բալին միշտ իրար հետ կրվի մեջ են։ Երկրություն։ Դուք պետք է աշխատեք արամազդին օգնության համար, միշտ չարի դեմ մարդը չեք։ Դա ամենակարևոր խնդիրն է։ Ես որ ասեցի ակնհնտական, այո, նախ պիտի զգաս, որ իրը չարը նոր կրվես, թե չէ չես կարա կրվես։ Տեսեք, ուղղակի դա վերսված է ավեստայիցը։ Նույնիսկ ավեստայի մեջ ու մեկ դուք գծի վրա եք, գիտեմ, մի պաս-պասը հովիկ ավարտի, ես ձեզ սպանում եմ գծի։ Ավեստայի մեջ ուղղակի մեկ ուրիշ խնդիր է գոյություն ունի, որ հինգը տակարանը վերշել է, սա է, որ ասում է գալավերը վիշապը ծովի մեջից է երախը բացած բարի աշխարհում էր կլաներ։ Քանսասփան մեր վիշապակաղը նա սփանել եւ աշխարհ ազատեց։ Նույնը մենք տեսնում ենք Թալմուդի մեջ, որ ծովի մեջից թե ամթանը բերանա բացած աշխարհն ու կործաներ, այս անգամ Եհովանն է նրան սփանում։ Այ քեզի պատմություն։ Նույն, այսինքն գրագողությունը հին տարածված մասնագիտությունն է։ Դուք գծի վրա եք։ Համեցեք, լսում եք ձեզ։ Բարև ձեզ։ Հազար բար։ Ես ուրախ եմ ձեր հաղորդումը, ես ուզում եմ կարող եմ մի քիչ բան ավելացնել, ճշտել։ Հայ ավելացրեք, մենք կլսենք։ Ուրեմն Անակը եւ Գրիգոր Լուսավորիչը դրանք հրեական լրտեսներ էին։ Այն ժամանակ այդքան մանրամասը ճիշտ ասած չգիտեմ ես։ Լավ, ես գիտեմ։ Ես օքեյ, շատ լավ, ասեք հետո։ Նրանք մտածած ձևով հայկական բոլոր մատյանները գողացան եւ իրենք մտրեցին քրիստոնյությունը, իրենց կրոնը մտրեցին քրիստոնյությունը, որպեսզի նրանք աշխարհին ապացուցեն, որ իրենք են առաջինը ծնվել եւ առաջին նրանք են բան մարդկանց կարողացել բանանել, ուսումնասիրել եւ ամեն ինչը։ Դրա համար ամեն ինչը սա կատարում է հրեաների միջոցով։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա հասկան, հիմա դուք հետո հարց ունեիք, տվեք, բայց ելույթ ունենալ ժամանակ չունենք։ Հասկանալի է, բայց հիշեք, որ նման դեպքերում մեզ երկրորդ տեղն էլ է ձեռ տալիս, նույնիսկ չորրորդ տեղն է ձեռ տալիս։ Տեղի հարց չի, թե մեզի որտեղը կմաղեն, մեր ձեռից ոչինչ չառնեն, մեր ճշմարտությունները չավիրեն, այսինքն թողեն աշխարհը ոնց որ եղել է։ Հիմա հովիկի հայտնագործությունները դրան է գալի, որ մենք այս ունեցել ենք, բայց չգիտեինք։ Պարսկական աղբյուրները ասում են, շնորհակալություն ձեզ, պարսկական աղբյուրները ասում են, որ այ տղա հայ ժողովուրդ, դու ունեցել ես ես բոլորը, իմ մոտ գրածը։ Հիմա մենք էլ կարդում ենք
հովիկներ Սեսյանի միջոցով։ Այստեղ պետք է հիշենք Շահ Աբասի կատարած լավ գործերը, եթե չարություններ արածներ, որ բայց Ավեստան, որ 400 տարի հետո հանկարծ հետևի դրով Պարսկաստանով մեզ պիտի բերեն 1700-2000-ի դեմ, ու հիմա Շահ Աբասը լի այդտեղ որ նայեք ասի, բա ասում եք թե սենց ընենց, բայց ո՞նց եղավ, Պարսկա հայերը եկան 400 տարի ապրան, մեր գրքերը կարդացին, ծանոթացան մեր եղած-եղածին, հիմա ձեր ուժ են տալի, դե հիմա ձեր վրա դնում եմ հարկ, ի՞նչ պիտի ասենք, չենք կարող որոշել։ Քո համար ի՞նչ կա, դու էլ ես Պարսկա հայ։ Հիմա Ստեփան Պարսկով ուզում ես Պարսկաստանը զորացնես, հա զավե։ Ես բանականն Պարսկաստան դպրտությունս այնտեղ։ Ահա, ահա։ Ժողովուրդ են եղել, ված չեմ կարող ասել նրանց մասին։ Ոչ թե դու ես պարտական, բոլոր Հայաստանի ժողովուրդը պարտական են, որտեղ այդ ված տարիներին 92-34 թվականներին միայն եւ միայն Պարսկաստանից էր որ վառելան, եթե գնում Հայաստան ու դենի չեր գնում։ Հիմա Պարսկաստանը մեր Հայաստանի զարգերակն է։ Դա հավատը գետերում եք դուք։ Եթե մենք նույնս մա հարցնակով հարցնա, բայց ելույթ ունեցա հաստատ եք որտեւ ելույթ։ Բարև ձեզ։ Բարև։ Ասում եմ հիմա դուք լսեք ինձ։ Այլե։ Ստեփան ջան, ես շատ եմ ցանկանում ձեզ հետ կապի մեջ մտել, ոչ մի կերպ չեմ կարողանում։ Ես ինժեներ եմ մասնակցած Պարզգանը Սարգսյան Պետրոս։ Ես ուզում եմ հարցալ Հովիկին, ինչը բերեց Իրան, որպեսզի այդ հետազոտությունները ինքը խորհրդությամբ կատարի։ Ես ինքը չլինելով մասնագետ, եկա այն եզրակացության իմ կյանքում, վերջերս ես արդեն հասունացած 69 տարեկան մարդ եմ։ Միգիշ բացը եզրակացության, որ հայ ժողովուրդը երբ որ ունեցել է պատմական հայ ժողովուրդ, երբ որ ունեցել է թատրոն, արվեստ եւ ամեն ինչ, եւ հանկարծ 300-400 թվականների մոտեցում հայտնվում է մի անդունդի առաջ, որ եկեղեցիներում քարոզը գտնում է ասորերին եւ հունարեն, եւ որ ժողովուրդը լեզուն չէ հասկանում, բացել որ ժողովուրդը կորցնում է ամբողջ կուլտուրան, եւ այդտեղ ես եկա հանկարծ ինքս եկա այդ երկրակարգչատ, ուրեմն մենք ունեցել ենք ամեն ինչ, ուրեմն Գրիգոր Լուսավորիչը ամեն ինչը ոչնչացրել է։ Եվ երբ որ Մեսրոպ Մաշտոցի ուղարկում են, Մեսրոպ Մաշտոցի դերը ինչու՞ ական, որ նա գնաց նիշերը բերեց, այսինքն հայկական նիշերը գոյություն ունեն ինչ որտեղ Վանքում հարաբական թերակղզում, եւ նա գնաց բերեց եւ նրանց հնչեղություն տվեց։ Մեսրոպ Մաշտոցի մեծությունը դրանում է կայանում։ Ես էլ եմ հարցս կրկնում, ինչը բերեց Հովիկին, ինչու Հովիկը զբաղվեց այդ գործով, ես ինժեներ մանավանդ պարսկականը, որ շատ սերտ կապեր է ունեցել Հայաստանի հետ, հայերի հետ, խնամիական կապերով կապված է։ Դուք մեկ րոպե նայեք հնագույն ժամանակվանից մինչև քրիստոնեություն, Սասանյանների ժամանակը, դուք կտեսեք պարսից արքայազուները գալիս էին Հայաստան թագավորների մոտ, այնտեղ էին դասյարակում, հայ ժառանգները, թագավորազները գնում էին այնտեղ էին դասյարակում, այդ կապերը պատմությունը պետք է սովորել, ուսումնասիրել, ինչի վնդաս միշտեր կրոնի հետևանքով մեր կղերը աշխատեցին հունադավանությունը զարգացնել Հայաստանում, դուք մեկ րոպե նայեք մեկ հատ պարսկական խորը ուսումնասիրություն չունենք, դուք վերցրեք պահլավերենը, 8-10 սահատ մատյանիցը որ մեկն է հայերեն գնաց է, պրովեսոր Աբրահամյանը միայն մեկը թարգմանեց արտավիրաֆրամանքը, նա էլ հետո Պարսկաստան էր եկավ Հայաստան, պրովեսոր Ռուբեն Աբրահամյանը, այլես ոչ չունեք, ինչու, բայց երբ որ ես հիշում եմ տարիներ առաջ որ թերթումներ 4 էջ տիրի մասին էր գրված, ուրախության վերսի ասցի որ տեղ չու կլինի, 2 տող տիրի մասին էր գրված, մնացածը բոլորը հունական դիցաբանություններ ներկայացրած, եղբայր դու տիրի մասին ես խոսում թե դիցաբանություն,
նույն բանը կատարվում է քաղաքանության մեջ։ Դու այսօր դու չես տեսնել եկեղեցու շրջաններում, եկեղեցականների մեջ մեկը կարդա թոնդրակեցիները, ինչպես պարոնը խոսեց, մենք ունեինք ամեն ինչ, Սևակի Մեսրոպ Մաշտոց պոեմը, որովհետև մենք կայինք նաև նրանից առաջ եւ բարեր առաջ։ Այդ բաները կա, չեն թողնում առաջանա այդ շերտը, որ իրենց քողազեր կանում այսպես կրոնականին։ Մեր կղերը բաշխանում են եկեղեցումը։ Քարոզի ժամանակ քրիստոնական եկեղեցի է։ Քրիստոնեությունից պետք է քրիստոնական դավանանքից պետք է խոսեն, քրիստոսի խոսքերից է, ճիշտ է դա։ Բայց ալի ու տես, որ Մովսեսից ու Ահարոնից ու Սողոմոնից ու այդ բան մասին են խոսում։ Եղբայր, դու այստեղ քրիստոնականն ես, թե յուդիզմը, սիոնիզմն ես քարոզում, թե քրիստոնություն։ Բայց ի՞նչ խելոք են եղել, ես լսում եմ ձեզ հիանում, խելոք են եղել, եթե հովիկը, ասենք, չծնվեիք դուք Պարսկաստանում, Շահաբասին բաժակել չկա բարձրացնեմ, եթե չլներ է, մի բռնակալ է, բռնապետեր հետ կարևոր չի, բայց այդ իր առաջ շարժումով ի՞նչ ստացվեց, նայի, Ավարայրի ճակատամարտը 6,066 սրբերով եւ այլն, դա գիտես ինչ մոգական կնիկը հայ պարսկական հարաբերությունների փակման եւ այնինչ որ ինք ազմա պատմությունը ճուսումնասիրելու, հետեւի դուրնել են փակել, ինքը մտել է այդ դռնով, հիմա հասկացար թե ինչու հանկարծ Ավարայրի եւ Վարդան Զորավարի պատմությունը քրիստոնեությունը Լենինի գերանի նման ուսին դրած բերում է մինչև մեր օրերը, որ հետևի դռնով չմտնես, թե ինչ է գրել պարսիկները մեր մասին, պատմությունը դե է պատ, մենք ինքներս ատում ենք պարսիկներին, որտեղ սպանեցին մեր Վարդան Մամիկոնյանին, մենք էլ գիտենք, դու գնաք ես այդ չէ, հիմա մենք ուրիշ բան ասեմ, թույլ տվեք, դուք ասիք Շահաբաս, բոլորը կարծում են, որ հայերը ջուղան, որ սակվեց, Շահաբասի տարած հայերը, եղբայր, 591 թվին մեր թվարկության, մեր բակ գորդից ծածաբաց, Սմբատ Մարգարտունին, երբ որ գնաց Պարսկաստան, խոսրոք Փարվիս թագավորի ժամանակ, իր 2000 այրությով և ընտանիքներով, նրանց համար Իսֆահանումը հատուկ բնակարաններ շինեց նրանց կենցաղի համար, Եվ Սմբատ Մարգարտունին ինչ քաջագործություններ արա Պաշտաստանի հյուսիսարևելքում, մի օրը որ այսօր բայց ինձ համար ինչ որ գիտեք, ինչա, չգիտեմ ում համար, բայց իմ մոտ ինչ որ խոր փոփոխություններ տեղի ունեցան, ավելի լուսավորվեցի, գիտեք, շնորհակալ եմ, որ լուսավորված ես, չէ, դες մի ասա, այս մարդկանց խոսակցությունը, ձեր ասացները, բանը, տեսեք ինչեր եմ խոսում, ինչ եմ խոսում, լսրած խորամանկությունը նայեք, լարածները նայեք, թե մենք ունենք հիմա երկու կաթողիկոսություն, որ երկուսն էլ ոչինչ չեն անում, բացի դրամ հավաքեն իրենց համար, սա իմ կարծիքով մակագույտային մի երևույթ է, ապրում են ժողովրդի վրա, եվ դա չի պիտի ես չեմ կարծում խոսքը մակաբույծային է, ավելի խորն է, այս գործը, այս քրոնիկական, հիմա ես հիմա նոր հիշում եմ, թե սրանք 90-ական թվերին սովերի ժամանակ ինչու հանկարծ Սփյուռքում 50-60 միլիոն դոլար հավաքեցին ու Արագ Գրիգոր լուսավորիչի տաճարը կառուցեցին քաղաքի կենտրոնում, նոր եմ հասկանում, որ այսինքն մի հազարամյակ էլ չես կարա ազատվես, հասկանում ես ինչ է նշանակում, այն ժամանակ երբ որ դու ուտելու հաց չունեիր ու ովքեր են սրանք, որոնք Սփյուռքում փող են հավաքում, հլը պիտի նայվի տես Շահաբաս, Սփյուռք, պատմություն, Արամազ, ժողովուրդ պիտի հասկանա, ժողովուրդ պիտի հասկանա դրան չհայտնվի, նրանցքի ժողովուրդ էլ չունեն և ժողովուրդի կարիք էլ չունի, դրա դրամա տարես եկեղեցիներին եւ այլն, դու նոր ասում ես ռազմիկ դատներ 26-րդ կայան փող հավաքեք, դա կրթության համար է, ակրոնի համար չի, եթե կրոնի համարին էլ ասի 1 կոպեկ էլ չտակ, 1 կոպեկ էլ չտակ, չէ, ուզում եմ ասեմ, տես ինչ վիճակակում ո, բայց իրանք միլիոններ ունեն, չեն տալիս, չեն էլ տալ, ուզում են դու մթության մեջ մնաս, օքեյ, գնացինք առաջ, մենք ունենք իշքան 3 րոպե, ես ձեզ նախորոք ասեմ հետևյալը, 3 րոպե ունենք,
բայց ես ձեզ պարտադրում եմ ժողովրդի առումնիտ վաղը ինչպես հայկական զինվոր սաղավարտներով ժամը 10-ի 10 պակաս նորից համ ու հոտը դուրս գա Ստեփան երկու անգամ չի գա գոնե նա այնքան հետաքրքիր է որովհետև ձեր մեջ կուտակված բաներ կան անտա երկու ժամը քչփորում ենք հա դուրս է գալի հա ուրեմն համեցեք եթերում եք բարև ձեզ բարև Արգարժան եկա կարող Ինչո՞ւ հարգարժան մեծատարով հայեր։ Իրանք մի քիչ վատ են լսում, ես թարգմանում եմ։ Մի քիչ վատ։ Իմ անունը Սահակ Տարածչյանն է, Արմենիայից եկան դուք։ Ես ուզում եմ աշխարհի բոլոր ժողովուրդներ իրենց դիտաբանություն ունեն։ Լավ, աշխարհի բոլոր ժողովուրդները դիտաբանության մաս չիմացած հայերը իրենց դիտաբանություն ունեցել, որից այսօր մի փշրանք չկա։ Ես ուզեի դիտակ ու ծամար մեզ դիտաբանություն վերածնել, վաղը մհերը անագիտը դիտը ապա մենք նյած ունենանք ամոչի բոլորը դրանից անայիս դաստեն դիանա հունգերը նոգտագործում աշխարի բոլոր ժողովրդի իրանց դիսաբանություն ունեն իրանց գրավոր ասիտելու մեր դիսաբանություն ունեն ու մենք ձեր ինչ համարսում ենք մեր դիսաբանություն չունենք երկրորդ որ կուսեի ասեի կենք ընդունում առա Բաս դիտաբանություն ասացի։ Ինչ ունենք որ ասեցի։ Առաջին մասին օրինակել է Վահագնի մասին, իմ մասին, Անահիտի մասին, երկրորդ։ Հա ուրեմն մեկ։ Ո՞վ է մեջտեղը կա, պատմվում է դասավանդում։ Շոխոս երկրորդ հարցը։ Ինչպես։ Երկրորդ հարցը։ Համեցեք երկրորդ հարցը։ Ուրեմն ես ուզեի որ մեր Գրիգոր Գորտանիչը մեր աշխատությունը Գորտանես, բայց ես քեզ այլ Ռուսկա ամերիկյան դիկտատորների մասին չի խոսքը։ Պարոն Գրիգոր Գորտանիչը Գորտանը դրան դասակերպությունը։ Մենք ես թե ուզում որտեղ 1700 տարի տարվա սկսած մեր այս դիսաբան դասակերպությունը Գորտանը իմ ածնենա որ ոչ թե քրիստոնեությունը պահանենք։ Մենք մեր քրիստոնեության քրիստոնեությունը որտեղ ընդունենք մեր ժողովրդի դասակարգ եւ նրա մեջ ստեղծենք բոլորան դրյացը։ Էլ Բողո մատլոս Գերիա մեր քրի վրա այլոց հատ բոլորին պետք է ստեն եւ հատ բանորը պետք է դնեն այդ հատը նոր ժամանակը գնաց ձեռներից ես նոր քրիստոն նոր վաղը ուրեմն ժամը 10-ից կհանդիպենք երի վաղը ուրփաթա նորից մեր թիմը գկա հույ գկաշ չէ սիրով ուրեմն դուք եք տեսարի շլավ ինչպես գուցե Ախ գուց է։ Ես բերեմ։ Ես բերման կենթարկի ուրեմն։ Ուրեմն դեքա շատ հետաքրքիր տեսա, երկու օր առաջ անցած մի օրվա էլ կարոտ ունենք հլը։ Հետաքրքիր է, որպես մտածող մարդիկ, որոնք գիրք ունեն դուել ամեն, լավ է շատ։ Ժողովրդը սիրում է ասենք հանդիպումներ։ Ուրեմն վաղ ժամը 10-ին առավոտի հաղորդումներով նորից մենք կնստենք, կխոսենք Հովիկ Ներսեսյանի պատմաբան դոկտոր Վարդանյանի հետ, որոնք նպատակ ունեն 17-ին գիրքը ավեստայի զրադաշտի եւ գիրքը մեկնաբանելու Վարդանյան նպատակ, բայց ոչ հետին նպատակ։ Բայց մեր շահագործ ուշադրության համար վաղ կհանդիպենք։ թվականի սեպտեմբերի 11-ին 40 տարեկան հասակում կյանքից հեռացավ Ալբերտ Ավիկ Պանոսյանը։ Սկագիրներն են Գինը, ծնողները, քույրերը, եղբայրը եւ համայն Պանոսյան Գերդաստանը։ Հանգուցյալի տեսակցությունը տեղի կունենա ուրբաթ սեպտեմբերի 15-ին երեկոյան ժամը 5-ից 9-ը Բուրբանկի Հոլիվուդ Հիլս գերեզմանատան։ Թաղման արարողությունը տեղի կունենա Բուրբանկի Հոլիվուդ Հիլս գերեզմանատան Սպիտակ եկեղեցում շաբաթ օրը սեպտեմբերի 16-ին առավոտյան ժամը 9-ին։ Թաղման արարողությունից հետո հոգեհաց կտրվի Թանգաքաղաքի Սիս Բենքվետ Հալում։ Հանգուցյալի հիշատակը հարգողներին խնդրվում է ներկա գտնվել։